Բարի լույս սիրելի քաղաքացիներ, սիրելի ժողովուրդ, հույս ունեմ բոլորդ արթնացել եք արդեն եւ այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագիրը 2026 թվականի խորհրդարանական հերթական ընտրություններում եւ մեր նախընտրական ծրագիրը սկսվում է իմ ուղերձով ուղերձը իր հերթին սկսվում է մեջբերումով 2021-26 թվականներին կառավարության գործունեության ծրագրից, որը ընդունվել է 2021 թվականի օգոստոսին ազգային ժողովում։ Իհարկե այս կտորը ես վերջին շրջանում բազմիցս եմ մեջբերել, բայց նաև որպես մեր նախընտրական ծրագրի անբաժանելի մաս ուզում եմ նորից ընթերցել, հիշեցնեմ կառավարության 2021-2026 թվականի գործունեության ծրագրից է մեջբերումը, որը ընդունվել է 2021 թվականի օգոստոսին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում եւ այսպես մեջբերում Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը այնուամենայնիվ արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն պարտավորությունն է եւ 21 թվականի այս ընտրությունների ամփոփումից հետո ես դիմում եմ այդ ծրագրով եւ նաեւ հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացի ձեզ դիմում եմ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ եւ վարչապետի տեխնացու Նիկոլ Փաշինյանս Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձեր աջակցությամբ կատարել է ձեր առաջ ստանձնած մեծագույն առաքելությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն է հաստատվել եւ այսպիսով Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջանը բացված է Հունիսի 7-ին կայանալիք ընտրություններում ձեզ հետ միասին մենք մի խնդիր ունենք լուծելու Պետք է տեր կանգնենք խաղաղությանը, որը նոր է, մանուկ է, դեռևս խոցելի է եւ մեր ամենօրյա խնամքի կարիքը ունի։ Հունիսի 7-ին գնացեք ընտրական տեղամաս եւ տեր կանգնեք խաղաղությանը, քվեարկելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Ձեր Նիկոլ։ Այսպես է եւ այսպես եմ հիմա դիմում ձեզ եւ այսպես է նաեւ արձանագրված գրված քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրում, որից հետո մենք արձանագրում ենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի գաղափարախոսական հենքը իրական Հայաստանի գաղափարախոսությունն է եւ Հայաստանի տնտեսական եւ ինստիտուցիոնալ վերափոխման դոկտրինը, որը մենք ընդունեցինք ամիսներ առաջ։ Եվ ըստ այդմ 2026-2031 թվականների առանցքային անելիքները հետևյալն են։ Առաջինը՝ խաղաղության ինստիտուցիոնալացում։ Այսպես է կոչվում մեր նախընտրական ծրագրի առաջին բաժինը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ինստիտուցիոնալացումը մեկնարկել է դեռևս 2024 թվականին Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի հատվածում պետական սահմանի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացով, ապա եւ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգի ստորագրմամբ եւ վավերացմամբ ու շարունակվել է 2025 թվականի օգոստոսի 8-ին Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության ու միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախաստորագրմամբ եւ Վաշինգտոնի հռչակագրով խաղաղության ու տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման սկզբունքների հաստատմամբ։ Այսինքն մենք արձանագրում ենք, որ իրականում խաղաղության ինստիտուցիոնալացումը սկսված է, ելի ուզում եմ հիշեցնել, որ այն ունի նաեւ դե յուրե պարտադիր իրավական հիմք Խոսքը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման պետական հանձնաժողովների համատեղ գործունեության
կանոնակարգի մասին է, որը երկու երկրների փոխվարչապետերի կողմից ստորագրվել է, ապա երկու երկրներում անցել է վավերացման ընթացակարգ, դառնալով երկու երկրների իրավական համակարգի անբաժանելի մասը, եւ այդ կանոնակարգում արձանագրված է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունում են, որ երկու երկրների միջև սահմանազատման գործընթացի համար բազային սկզբունքը Ալմա-Աթայի հռչակագիրն է, որն իր հերթին նշանակում է, որ անկախ Հայաստանի տարածքը նույնական է խորհրդային Հայաստանի տարածքի հետ, անկախ, այսինքն այսօրվա Հայաստանի եւ այսօրվա Ադրբեջանի տարածքը նույնական է խորհրդային Ադրբեջանի տարածքի հետ։ Եվ խաղաղության հետ կապված մենք նախընտրական ծրագրում արձանագրում ենք, որ խաղաղության հետագա ինստիտուցիոնալացման առաջնային քայլերը հետևյալն են. Առաջինը՝ սահմանազատման գործընթացի շարունակությունը։ Երկրորդը՝ տրիպ նախագծի իրագործումը 2025 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի հռչակագրի եւ 2026 թվականի հունվարի 14-ին Հայաստանի եւ Միացյալ Նահանգների կառավարությունների կողմից ընդունված տրիպի իրականացման շրջանակի բովանդակությանը համապատասխան, որը կհանգեցնի տարածաշրջանային կապուղիների լիարժեք ապաշրջափակման։ Հաջորդ քայլը խաղաղության ինստիտուցիոնալացման բնականաբար Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության ու միջպետական հարաբերությունների հաստատման մասին նախաստորագրված համաձայնագրի վերջնական ստորագրումն է, վավերացումը, դրանում նախատեսված քայլերի հետագա իրագործումը։ Նախաստորագրված համաձայնագիրը հրապարակված է եւ իմ թվարկած մյուս փաստաթղթերը նույնպես հրապարակված են, հետեւաբար այստեղ մենք շատ մանրամասներ չենք բացել, այն կանխավարկածով, որ բոլոր թղթերը հրապարակային են եւ բոլոր այն քաղաքացիներ, ովքեր ուզում են տեսնել, թե ինչ է այս գրվածը, հետագա քայլեր եւ այլն նշանակում, կարող են հիշատակված փաստաթղթերը կարդալ։ Խաղաղության ինստիտուցիոնալացման թվարկված քայլերը սպառիչ չեն։ Քաղաքացիական հասարակության գործարար համայնքի ներկայացուցիչների շփումները, երկկողմ առևտուրը, քաղաքական, մշակութային, հումանիտար երկխոսությունը խաղաղության ինստիտուցիոնալացման կարևոր գործիքներ են եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կքաջալերի ու կաջակցի այդ ուղղությունների ակտիվացմանը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների համատեքստում։ Ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ արդեն իսկ որոշակի ծրագրեր իրականություն են դառնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկկողմ առևտուր է քայլ-քայլ փոքր քայլերով եւ հաստատվում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների շփումները արդեն կոնկրետ հունի մեջ են ընկած, ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ առաջիկայում նաեւ գործարար կապեր կհաստատվեն, որը խաղաղության ինստիտուցիոնալացման կարևորագույն միջոցներից եւ գործիքներից մեկն է։ Եվ այլ միջոցառումներ, որոնք իմ նշած փաստաթղթերում արձանագրված են եւ հրապարակված։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Մեր նախընտրական ծրագրի հաջորդ երկրորդ կետը կոչվում է կրթությունը ռազմավարությունների ռազմավարություն։ Կրթությունը ոչ միայն խնդիրներ լուծելու, այլև դրանք հասկանալու միակ հուսալի ճանապարհն է։ Սա վերաբերվում է թե անհատական, թե խմբային, թե հանրային եւ թե պետական մակարդակին, թե ներքին եւ թե արտաքին հարթությանը։ Հետևաբար կրթությունը պետության զարգացման ռազմավարության իրագործման առաջնային գործիքն է այն ընկալմամբ, որ ցկյանս գործընթաց է եւ վերաբերվում է նախադպրոցական կրթությանը, հանրակրթությանը, արտադպրոցական կրթությանը, մասնագիտական կրթությանը, բուհական, հետբուհական կրթությանը, ոչ ֆորմալ կրթությանը, մասնագիտական վերապատրաստմանը, մասնագիտական հմտությունների շարունակական զարգացմանը, վերամասնագիտացմանը, ինտելեկտուալ զարգացմանը, ինչպես նաև պետության ռազմավարական հաղորդակցությանը, այն իմաստով, որ քաղաքացի պետություն հարաբերությունները կրթական հարաբերություններ են, թե քաղաքացու, թե պետության համար։ Կրթության համակարգը
ուսումնառուին պետք է ուսուցանի բարեկեցիկ եւ լիարժեք կյանքի երջանկության համար անհրաժեշտ հմտություններ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կրթությունը հայտարարում է ռազմավարությունների ռազմավարություն։ Այս ռազմավարության իրագործման առաջնային քայլերն են։ Մինչ առաջնային քայլերը նշելը, ես ուզում եմ մեկնաբանություն անել մի այսպիսի բանաձև, որը ես ինքս էլ կիրառում եմ եւ կարծում եմ, որ դա լավ եւ ճիշտ բանաձև է։ Իսկ այդ բանաձևը հնչում է հետեւյալ կերպ։ Եթե մեր մոտ ինչ որ բան չի ստացվում, առաջին քայլը, որ մենք պետք է անենք, վերադառնալն է մեր կրթությանը։ Ես չեմ ասում, որ մենք պետք է գնանք նորից դպրոց կամ մանկապարտեզ եւ նորից սկսենք։ Ոչ, մենք պետք է մեր գիտելիքին, մեր կրթական խնդրին անդրադառնանք, որովհետեւ ցանկացած հարցում, կենցաղային, սոցիալական, եթե մեր աշխատանքը մեզ չի բերում բավարար արդյունք, ուրեմն մենք առաջին գործը, որ պետք է անենք, հետևյալն է, մենք մեզ հարց պետք է տանք, իսկ ինչն է, որ ես չգիտեմ։ Ընդ որում այս հարցը վիրավորական չի ոչ մեկի համար, որովհետև մարդկության պատմության մեջ երբեք չի եղել որևէ մեկը, որ ամեն ինչ գիտի։ Չի եղել ուղղակի ու չի էլ լինելու։ Եվ խնդիրն այն է, թե մենք ինչ հարց ենք ուզում լուծել։ Եվ եթե այդ հարցի լուծումը մեզ մոտ չի ստացվում, ուրեմն մենք առաջին արձագանքը հետևյալը պետք է լինի, որ ուրեմն մենք ինչ որ բան չգիտենք։ Հետևաբար մենք պետք է այդ հարցի լուծման համար նախ գնանք եւ լրացնենք մեր չիմացածը, ապա այդ կետից վերադառնանք այն հարցի լուծմանը, որը ուզում ենք լուծել։ Իսկ պետական քաղաքականության առումով կրթության ոլորտում իրականացման առաջնային քայլերը 2026-2031 թվականների ժամանակահատվածում հետևյալն են։ Նախադպրոցական կրթության ոլորտում 100 մանկապարտեզների եւ նախակրթարանների կառուցումը, վերակառուցումը, հիմնանորոգումը։ Դուք գիտեք, որ 2026 թվականի արդյունքներով մենք կավարտենք 500 մանկապարտեզների կառուցումը, վերակառուցումը, հիմնանորոգումը եւ այս պահի մեր հաշվարկները մեզ ասում են, որ լրացուցիչ առաջիկա շրջանում եւս 100 մանկապարտեզի կառուցման անհրաժեշտություն կլինի այն տրամաբանությամբ, որ մենք մտադիր ենք նաեւ խթանող ծրագրեր իրականացնել մասնավոր հատվածում, մասնավոր մանկապարտեզների զարգացման համար։ Բայց 100-ը պայմանական թիվ է։ Եթե ընթացս կպարզվի, որ պետք է 150, 200, հիմա արդեն մենք վստահ ենք, որ այդ կարողությունները ունենք եւ այս թիվը համապատասխանաբար կլրացվի։ Հաջորդ կարևոր կետը նախադպրոցական կրթության ոլորտում 0-2 տարեկանների համար նախադպրոցական կրթության ապահովումը բոլոր խոշորացված համայնքներում։ Սա ըստ էության մսուրային ծառայության ընդլայնման մասին է խոսքը եւ մենք հաջորդ փուլում նախադպրոցական կրթության ոլորտում պետք է հաջորդ քայլը անենք եւ նաեւ 0-2 տարեկան երեխաների համար մանկապարտեզային ենթակառուցվածքներ պետք է ստեղծենք, ինչը հնարավորություն կտա մայրիկներին ավելի շուտ վերադառնալ աշխատանքի եւ նաեւ երեխաների կրթության գործընթացը մենք կսկսենք շատ ավելի վաղ։ Ես հասկանում եմ, որ մեզանում շատ արտասովոր է հնչում 0-ից 2 տարեկան երեխաների արտադպրոցական կրթություն հասկացությունը, բայց մեր ընկալումն այն է, որ ծնված պահից երեխան ըստ էության իհարկե շատ, այսպես ասած, բջջային մակարդակով, բայց միևնույն է կրթական process է անցնում եւ մենք պետքա մեր երեխաներին հնարավորինս աջակցենք եւ այդ process-ի համար հնարավորինս լավ պայմաններ ստեղծենք։ Հաջորդ կետը առնվազն 1 տարվա պարտադիր նախադպրոցական կրթության ապահովումը բոլոր 5 տարեկան երեխաների համար։ Այսինքն մեր ընկալումն այն է, որ երեխաները բուն դպրոց հաճախելուց առաջ պետք է ավելի ինտենսիվ ծրագրով նախապատրաստվեն դպրոցական կրթությանը։
Հաջորդ կետը նախադպրոցական կրթության չափորոշիչի պարբերական թարմացման ինստիտուցիոնալ մեխանիզմի եւ կրթության որակի վերահսկողության արտաքին գնահատման համակարգի ներդրումը։ Սա էլ շատ կարևոր կետ է, որովհետեւ ընդհանրապես կրթական ծրագրերը պետք է թարմացվեն առաջինը, որովհետեւ ժամանակը փոխվում է, ժամանակի հետ գիտելիքը եւ գիտելիքի պահանջարկն է ձևափոխվում, իհարկե հենված լինելով մեծ մասամբ նույն հիմքի վրա եւ մենք պետք է համոզված լինենք, որ մեր երեխաներին հաղորդում ենք մրցունակ գիտելիք եւ այդ մրցունակությունը ապահովելու համար մենք պետք է պարբերաբար մեր չափորոշիչները թարմացնենք, բայց կա նաեւ ուրիշ խնդիր։ Տեսեք, շատ կարեւոր է, որ մեր երեխաների հետ աշխատող մասնագետները կլինի դաստիարակ, կլինի ուսուցիչ, մարզիչ եւ այլն։ Այսինքն ուսուցիչ դաստիարակ դա հաստիկ է աշխատանքի տրամաբանությամբ, բայց մյուս կողմից մենք պետք է վստահ լինենք, որ մեր երեխաների հետ աշխատող մասնագետները համապատասխանում են այն նվազագույն որակական չափանիշներին, որը մենք որպես պետություն սահմանում ենք, որովհետեւ հաստիկը ուրիշ բան է, կոչումը ուրիշ բան, մասնագիտական պրոֆեսիոնալիզմը ուրիշ բան եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ հաստիկի, կոչման եւ պրոֆեսիոնալիզմի միջև լինի համապատասխանության մի նվազագույն չափաբաժին, որը անձեռնմխելի է։ Եվ սա վերաբերվում է ըստ էության կրթության համակարգում աշխատող բոլոր ոլորտի մասնագետներին, հետագայում այս հանգամանքի մասին մանրամասն կխոսենք։ Եվ հաջորդը, որ էլի կապված է այս նշվածի հետ, տարակարգի միջոցով նախադպրոցական հաստատությունների աշխատողների մասնագիտական հմտությունների եւ վարձատրության շարունակական աճի ինստիտուցիոնալ մեխանիզմի ընդլայնում։ Մեր կանխավարկածը հետեւյալն է, հիմա կոնկրետ մենք խոսում ենք դպրոց մանկապարտեզների, դաստիարակների եւ այլ մանկավարժների մասին, բոլոր այն դեպքերում, երբ որ մենք տեսնում ենք, որ մասնագետը պատրաստ է եւ աշխատում է ինքը վրա իր պրոֆեսիոնալ հմտությունները բարձրացնելու ուղղությամբ, պետությունը պետք է նման մասնագետներին սոցիալական ապահովության լրացուցիչ միջոցներ տա եւ ընդհակառակը սոցիալական ապահովության, այսինքն վարձատրության լրացուցիչ եւ ավելացված չափերով պետք է խթանի, որպեսզի մասնագետները, մանկավարժները ավելի շատ աշխատեն իրենց պրոֆեսիոնալիզմը ժամանակի պահանջներին համապատասխան պահելու ուղղությամբ։ Եվ նախադպրոցական կրթության ոլորտի հետ կապված այսքանն է գրված մեր նախընտրական ծրագրում, հաջորդ կետը հանրակրթության ոլորտն է։ Ինչ ենք պատրաստվում անել։ Պատրաստվում ենք հաջորդ 300 դպրոցների կառուցմամբ, վերակառուցմամբ, հիմնանորոգմամբ եւ գույքի ամբողջական հագեցմամբ զբաղվել այդ ամենը ապահովելու համար։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, երբ որ մենք 300 դպրոցների ծրագիրը սկսում էինք, մենք եւ սկսեցինք իրականացնել, մենք առերեսվեցինք մի իրականության հետ, որ Հայաստանի Հանրապետությունում գործնականում չկա դպրոց, որը չունի առնվազն հիմնանորոգման կարիք, բայց հիմնականում վերակառուցման եւ կառուցման կարիք, որովհետեւ շենքերը հնամաշ են, ոչ միայն հնամաշ են ֆիզիկապես, այլև բարոյապես այն առումով, որ ժամանակակից պահանջներին չեն համապատասխանում։ Եվ հետեւաբար 2026 թվականին մենք կավարտենք 300 դպրոցի ծրագիրը եւ 2026 թվականին ընտրություններից հետո մենք կսկսենք հաջորդ 300 դպրոցի կառուցման, վերակառուցման, հիմնանորոգման ծրագիրը, որի ռազմավարական նշանակությունը ուրախությամբ արձանագրում եմ, որ Հայաստանում այլևս լայնորեն ընդունված եւ ճանաչված է։ Հաջորդ կետը ուսուցիչների կամավոր ատեստավորման առաջին փուլը հաղթահարած ուսուցիչների համար կամավոր ատեստավորման երկրորդ փուլի իրականացումը դրույքաչափը սահմանելով
300,000 դրամ, համապատասխանաբար 30, 40, 50% հավելավճարներով։ Այսինքն մենք հիմա հաջորդ փուլում, ինչպես եւ նախկինում խոստացել էի, կանենք հետեւյալը. բոլոր այն ուսուցիչները, ովքեր անցել են կամավոր ատեստավորման առաջին փուլը, իրենց կամավոր ատեստավորման առաջին փուլի 5 տարին լրանալուն պես հաջորդ կամավոր ատեստավորումը անցնելու հնարավորություն կունենան եւ եթե նախկինում հիմա այսինքն ուսուցիչների ատեստավորված ուսուցիչների դրույքաչափը 200,000 դրամ էր եւ այդ բազայի վրա էր արդեն տեղի ունենում ատեստավորման միավորների հավելումը, հաջորդ փուլում արդեն կլինի 300,000 դրամ եւ արդեն հավելումները կլինեն 300,000 դրամի տեսակարար տոկոսներին համապատասխան, այսինքն 30, 40 կամ 50%-ով։ Հաջորդը ուսուցիչների համար համալիր երաշխիքներ սահմանոր, այդ թվում բնակարանային ապահովման հարցում աջակցության ծրագիր նախատեսող ուսուցչի կարգավիճակի մասին օրենքի ընդունում։ Մենք նման օրենք կընդունենք, որտեղ մենք կնախատեսենք նաև, որ պետությունը հատուկ ծրագիր պետք է իրականացնի ուսուցիչների բնակարանային ապահովումը իրագործելու համար։ Ըստ էության մենք արդեն մասամբ սկսել ենք որոշակի գյուղական դպրոցների հետ կապված, բայց մենք այս ծրագիրը փուլ կընդլայնենք ամբողջ հանրապետությունով, այն իմաստով, որ նաև բոլոր բնակավայրերում աշխատող մեր սիրելի ուսուցիչները նաև բնակարան ձեռք բերելու հարցում լրացուցիչ աջակցության հնարավորություն կունենան։ Հաջորդը հանրակրթության չափորոշիչի պարբերական թարմացման ինստիտուցիոնալ մեխանիզմի եւ հանրակրթության որակի վերահսկողության արտաքին գնահատման համակարգի ներդրում։ Այս կետի մասին ես մանկապարտեզների հատվածում խոսեցի, նույն բովանդակությունն է, որ մենք համոզված լինենք, որ մեր ծրագիրը հանրակրթության չափորոշիչը համապատասխանում է ժամանակակից պահանջներին եւ անընդհատ ստեղծել խթաններ, որ մեր սիրելի ուսուցիչները ավելի շատ ջանք գործադրեն իրենց մասնագիտական հմտությունները նույնպես ժամանակի պահանջներին համապատասխանեցնելու համար, որովհետեւ այստեղ կա մի օբյեկտիվ իրականություն։ Գիտելիքը հանրակրթության մրցունակության համար անհրաժեշտ գիտելիքները, հմտությունները ժամանակի ընթացքում փոխվում են, զարգանում են եւ պետք է միշտ համոզված լինել, որ մենք բոլորս ներառյալ մեր սիրելի ուսուցիչները համապատասխանում են այդ նոր պահանջներին եւ ստանդարտներին։ Հաջորդը արտադպրոցական կրթության ոլորտում մշակութային եւ մարզական կրթության համակարգի հետագա զարգացումը առնվազն 100 արվեստների ներառյալ երաժշտական, գեղարվեստի, արվեստի, մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնների, դպրոցների, այսինքն արվեստի երաժշտական դպրոցների, մարզադպրոցների, մարզական կենտրոնների կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման եւ գույքով հագեցման ծրագիրը։ Հիմա ինչի մասին է այս ծրագիրը։ Իհարկե մենք 300 դպրոցների գործող եւ նոր ծրագրերով ապահովում ենք նաեւ որոշակի մշակութային, մարզական ենթակառուցվածքներ, որոնք հասանելի պետք է լինեն ընդհանրապես համայնքներին, դա միայն դպրոցի համար չէ, բայց մյուս կողմից մենք ուսումնասիրում ենք եւ կրթական ենթակառուցվածքը ընդլայնելու խնդիր ենք տեսնում։ Որն է այդ խնդիրը։ Մեզ պետք են երաժշտական դպրոցներ, մեզ պետք են արվեստի դպրոցներ, մեզ պետք են մարզադպրոցներ եւ մենք այս ուղղությամբ կաշխատենք, ինչ նկատի ունեմ, որովհետեւ մեր հույսը այն է, որ եւ երաժշտական դպրոցների, եւ արվեստների դպրոցների, եւ մարզադպրոցների պահանջարկը
այնքան կմեծանա երեխաների շրջանում, որ դպրոցական ենթակառուցվածքները, որը մենք կառուցում ենք, արդեն բավարար չեն լինի եւ մեզ անհրաժեշտ կլինի լրացուցիչ դպրոցներ, ընդ որում նկատի ունենալով այն երեխաներին, ովքեր այս ուղղություններով ուզում են հետագայում պրոֆեսիոնալ գործունեություն ծավալել։ Պարզա չէ, երեխան, ասենք, դպրոցում զբաղվում է ծրագրի շրջանակներում ֆիզկուլտուրա բնականաբար կա։ Մենք բոլոր դպրոցները ապահովում ենք սպորտային դահլիճով, բացօթյա խաղահրապարակներով, մարզական ենթակառուցվածքներով եւ գույքով։ Բայց մեր մտածածը այն է, որ դպրոցում պետք է Երևան այն երեխաները, ովքեր օրինակ սպորտի հետ կապված արտառոց տաղանդ են ցուցաբերում եւ նրանց այդ տաղանդը պետքա զարգանա մարզադպրոցներում, որտեղ ավելի պրոֆեսիոնալ պարապմունքներ իրենք իրականացնեն։ Նույնը վերաբերվում է արվեստին, նույնը վերաբերվում է երաժշտական դպրոցներին։ Մի այսպիսի հանգամանք կա, այստեղ գրված է ուրեմն մարզական կենտրոնների մասին, այստեղ մենք արդեն սկսել ենք մասնավորի հետ համագործակցություն ենք իրականացնում եւ մասնավորի հետ կառավարությունը կսկսի հիմնադրել խոշորացված համայնքներում մարզական կենտրոններ, ֆիթնես կենտրոններ կամ ջիմեր, ինչպես ընդունված է ասել, երկու նպատակադրմամբ։ Առաջինը, որ այն հասանելի լինի վճարովի սկզբունքներով մեծահասակներին, որովհետև նաև մեծահասակները, չափահասները իրենց առողջությամբ զբաղվելու եւ ժամանցի լրացուցիչ տեղ ունենալու հնարավորություն ունենան, բայց նաև մենք կֆինանսավորենք երեխաների այցելությունները նման կենտրոններ, որպեսզի նաև մասնավոր հատվածում լինեն մասնավոր պետական, որովհետև շենքերը ըստ էության կառուցվելու է հիմնականում պետության ֆինանսավորման, բայց արդեն ընթացիկ կառավարումը պետք է իրականացնի մասնավորը մեծահասակներին ծառայություն առաջարկելու եւ նաեւ երեխաներին, դպրոցականներին սպորտային խմբակներ այցելելու լրացուցիչ հնարավորություն տալու համար, որը արդեն կֆինանսավորի կառավարությունը, այդ փորձը մենք արդեն ունենք եւ կարծում ենք հաջող է ստացվում, այսինքն մեր նպատակադրումն է բոլոր խոշորացված համայնքներում ունենալ ֆիթնես կենտրոններ, ջիմեր, որտեղ այցելության հնարավորություն կունենան վճարովի հիմունքներով մեծահասակները եւ դպրոցականները որոշակի պայմաններում նաեւ կառավարությամբ ֆինանսավորմամբ կամ համաֆինանսավորմամբ։ Հաջորդ կետը համայնքային եւ պետական արտադպրոցական հաստատություններում եւ կենտրոններում մանկավարժների եւ մարզիչների կամավոր ատեստավորման ծրագրի հետագա զարգացումը։ Մեր նպատակներից հաջորդը մենք ուզում ենք նաև արտադպրոցական հիմնարկներում մանկավարժների կամավոր ատեստավորման ծրագիր իրականացնել, որտեղ նրանց աշխատավարձը կբարձրանա եւ նաև մենք բոլորս կհամոզվենք, որ նրանք բավարար խթաններ ունեն իրենց մասնագիտական կարողությունները զարգացնելու տեսակետից։ Հաջորդ քայլը երեխաների ստեղծագործականության խթանման հարթակների ձևավորումը, այդ թվում արվեստների միջազգային ճամբարների, հեղինակային կատարումների, մրցույթների եւ այլ միջավայրերի շարունակական զարգացման միջոցով։ Իհարկե, մենք արդեն այդպիսի փոքր փորձեր անում ենք, մասնավորապես սպորտային միջոցառման ժամանակ, վարչապետի գավաթի տարբեր միջոցառումների ժամանակ մենք տարբեր մշակութային հատվածներ ենք ունենում եւ տարբեր մարզերից, բոլոր մարզերից երեխաներ են հրավիրում, որտեղ ելույթ են ունենում, իրենց տաղանդը ցույց տալու եւ զարգացնելու հնարավորություն են ունենում, բայց այս process-ը արդեն ավելի կենտրոն իմիջայլոց այո նաեւ մենք ջերմուկում իրականացնում ենք հեղինակային երգի փառատոնը երեխաների, դպրոցականների եւ երիտասարդների շրջանում եւ այդ փորձը մեզ դուր է գալիս, մենք ուզում ենք դա զարգացնել, որպեսզի ստեղծագործականությունը մեզանում ավելի զարգանա երեխաների եւ երիտասարդների շրջանում։ Հաջորդ կետը վերաբերվում է մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտին, որտեղ ծրագրերը հետեւյալն են։ Առնվազն 30 ՄԿՈ հաստատությունների, խոսքը քոլեջների մասինն է,
վերակառուցումը, կառուցումը, հիմնանորոգումը եւ հագեցումը անհրաժեշտ գույքով եւ սարքավորումներով։ Այսինքն մենք հիմա նաեւ պետք է քոլեջների համար այսպիսի ծրագիր անենք, ինչպես դպրոցների համար ենք անում, եւ իմիջիայլոց մենք նպատակադրված ենք, որպեսզի մարզերում, բոլոր մարզերում լինեն պատշաճ մակարդակի քոլեջներ, որտեղ մարզի կարիքներին համապատասխան մասնագիտական կրթություն կապահովվի։ Մասնավորի հետ համագործակցության խորացումը քոլեջների համատեղ կառավարման եւ դուալ ուսուցման համակարգի ամբողջական ներդրման միջոցով աշխատանքի վրա հիմնված ուսումնառությունը դարձնելով սովորելու հիմնական մեթոդ։ Ստեղծագործը հետեւյալն է, որպեսզի քոլեջների կառավարմանը մասնակցեն իրական տնտեսության մեջ աշխատող այն ընկերությունները, որոնք կարող են եւ աշխատատեղեր են առաջարկելու քոլեջների շրջանավարտներին։ Մենք առաջարկում ենք, որ նրանք գան եւ մասնակցեն քոլեջների կառավարմանը, որպեսզի այդ մասնագետների պատվիրատման process-ը դարձնեն իրական կյանքին, իրական տնտեսությունների եւ իրական ընկերությունների կարիքներին առավել համապատասխան, որպեսզի մեզանում արկա են տարօրինակ իրականությունը մենք շտկենք, երբ որ շրջանավարտը ավարտում է, բայց աշխատանքի անցնելու համար պիտի մի հատ էլ ընկերությունում վերապատրաստվի։ Շատ հաճախ է այսպիսի բան պատահում, ինչը հիմք է տալիս եւ ակնհայտ է դարձնում, որ մեր կրթությունը տեսության մեջ այո, բայց գործնական գիտելիքներ տալու հարցում երբեմն ամբողջական չէ, այդ թվում են պատճառով, որ տնտեսությունը փոխվում է եւ կրթությունը չի հասցնում փոփոխվող տնտեսության հետևից։ Նաեւ սա է պատճառը, որ մենք ասում ենք, որ չափորոշիչները անդադ պետք է թարմացվեն։ Հաջորդ կետը քոլեջների, դասախոսների եւ վարպետների վարձատրությունն առնվազն կրկնապատկող ատեստավորման համակարգի զարգացումը եւ ամբողջական ներդրումը մասնագիտական կրթության եւ ուսուցման բոլոր ոլորտներում, այսինքն այստեղ էլ մենք աշխատավարձերի կրկնապատկման մեխանիզմը ուզում ենք զարգացնել, ուզում եմ հիշեցնել, որ մինչ այս էլ քոլեջներում գործում էր կամավոր ատեստավորման համակարգը եւ որոշակի չափանիշներով եւ տրամաբանությամբ եւ մենք որոշակի արդյունքներ արդեն ունենք։ Բոլոր քոլեջների միջազգային չափորոշիչներին համապատասխան հավաստագրումը, սա էլ է կրթության մրցունակության մասին, որպեսզի մենք համոզվենք, որ մեր քոլեջներում տալիս են կրթություն, որը համապատասխանում է այսօր հաստատված միջազգային ստանդարտին։ Տնտեսության կարիքներին, այդ թվում յուրաքանչյուր մարզում համապատասխան կարիքներին համահունչ նոր մասնագիտությունների շարունակական ներդրումը եւ զարգացումը։ Այսինքն ես արդեն խոսեցի, որ մենք ուզում ենք քոլեջները մաքսիմալ համապատասխանեցնել, մոտեցնել մարզի կարիքներին։ Հիմա ինչ նկատի ունենք։ Օրինակ, ենթադրենք մի մարզում ակտիվ զարգանում են ինտենսիվ ջերմոցային տնտեսությունները։ Հիմա մենք այդ մարզի քոլեջներում կամ քոլեջում պիտի զարգացնենք այն մասնագիտությունները, որոնք կապված են այդ process-ի հետ։ Մոնտաժող համակարգերի, գյուղատնտեսական մասնագիտություններ եւ այլն եւ այդպես շարունակ, կարող են տեխնիկական այլ մասնագիտություններ լինել, ռոդող եւ այլն եւ այդպես շարունակ։ Տեխնիկական համակարգերի սպասարկող, որովհետեւ այդ ջերմոցներում ահռելի տեխնիկական համակարգեր են գործում, կաթսայատներ, կաթիլային ոռոգման համակարգեր, ինտենսիվ գյուղատնտեսության հետ կապված այլ մեխանիզմներ եւ մենք կոնկրետ տնտեսության կարիքներից ելնելով մտադիր ենք հենց մարզի համար նախատեսված ֆակուլտետներ բացել եւ սա է միջոցներից մեկը, որ հնարավորություն կտա, որ երիտասարդությունը աշխատանք ստանա իր ծննդավայրում եւ ստիպված չլինի մարզից տեղափոխվել Երևան եւ այդպես շարունակ։ Հաջորդ կետը վերաբերվում է բարձրագույն եւ հետբուհական կրթությանը եւ այս ոլորտներում մեր անելիքները հետեւյալն են. ակադեմիական քաղաքի ստեղծման,
առաջին փուլի իրագործումը եւ առաջին փուլում ակադեմիական քաղաքում կստեղծվի տեխնոլոգիական կլաստերը լիարժեք գործունեության համար անհրաժեշտ ենթակառուցվածքներով ներառյալ 3600 ուսանողի համար նախատեսված կացարանային ենթակառուցվածքները։ Դուք գիտեք, որ շատ ուսանողներ մարզերից եկած մեծ դժվարություններ են ունենում Երևանում բնակարաններ վարձակալելու ճանապարհին, եւ մենք հիմա առաջին փուլում ակադեմիական քաղաքում կստեղծենք տեխնոլոգիական կլաստերը, որը իդեպ ներառում է նաեւ գյուղատնտեսությունը, ներառում է ժամանակակից տեխնոլոգիաները, մենք կունենանք տեխնոլոգիական համալսարանը ակադեմիական քաղաքում եւ նաեւ ուսանողական կացարանները, որտեղ ուսանողները որոշակի պայմաններում կարողանան սենյակներ ունենալ։ 2025 թվականի սեպտեմբերին ընդունված Բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի դրույթների իրագործումը իհարկե շատ կարեւոր է եւ առաջիկա շրջանում մենք դրանցով կզբաղվենք ամենայն լրջությամբ։ Հաջորդ կետը դպրոցից բուհ արդյունավետ եւ սահուն անցում ապահովող ընդունելության նոր համակարգի գործարկումը խթանելով կամավորական աշխատանքը, ներդնելով արտաքին գնահատման նոր մեխանիզմներ։ Մենք ուզում ենք այնպես անենք կամ շարունակենք գնալ այն ճանապարհով, որ դպրոցական կրթություն ստանալը պատշաճ արդեն բավարար լինի բուհ ընդունվելու համար եւ լրացուցիչ էլի վերապատրաստումների, պարապմունքների կարիք դպրոցականը չունենա եւ այդ ժամանակ օրինակ օգտագործի կամավորական աշխատանք իրականացնելու համար, որը եւ հանրությանը կբերի օգուտներ ամբողջ աշխարհում ընդունված մեխանիզմ է սա եւ նաեւ մեր դպրոցականներին կօգնի դպրոցական, այսինքն մանկական կյանքից դեպի հասուն կյանք անցնելու այդ ճանապարհը ավելի հեշտ անցնել, որը կամավորական աշխատանքը շատ էականորեն խթանում է այս գործընթացը, որովհետև երեխաները արդեն հայտնվում են իրական վիճակներում, իրական աշխատանքային մոտ պատասխանատվություններ ստանձնելով, որը իհարկե պիտի համապատասխանի երեխայի տարիքի հետ կապված բոլոր պահանջներին եւ հիմնական իմաստը կամավորությունը, կամավոր օգնելը դարձնել կրթության անբաժանելի հատված։ Հաջորդ կետը հանրային բուհերի ֆինանսավորման եւ ուսանողական կրթաթոշակների նոր մեխանիզմների գործարկումը, որի արդյունքում բավարար առաջադիմություն ունեցող որևէ ուսանող դուրս չի մնա կրթությունից։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք որևէ ուսանող, որը բավարար, առնվազն բավարար առաջադիմություն ունի, ինքը չպետք է նրա համար, որ ուսման վարձը չի կարողանում վճարել, դուրս մնա բուհից։ Մենք պետք է սա բացառենք։ Մենք այսօր էլ ասում ենք, որևէ ուսանող չպետք է դուրս մնա բուհական կրթությունից միայն այն պատճառով, որ ուսման վարձը չի կարողանում վճարել։ Բայց մենք չենք ասում, որևէ ուսանող դուրս չպետք է մնա բուհից, որովհետև եթե բուհը ցավոք այդպեսի դեպքեր են լինում, սովորելը առաջնահերթություն չէ կամ ինչ որ օբյեկտիվ կամ պատճառով տվյալ ուսանողը բուհում սովորելու չափանիշներին չի անպատասխանում, իհարկե դրա համար է նաև որ քոլեջների համակարգը ներդրվում է, որպեսզի նաև նրանք ովքեր բուհում սովորելու կամ ցանկություն կամ չունեն կամ ինչ որ այլ օբյեկտիվ պատճառներով չեն կարողանում դա անել, կարողանան նաև քոլեջներում սովորել, բայց բավարար առաջադիմություն ունեցող, բավարար եւ բարձր բնականաբար առաջադիմություն ունեցող որևէ ուսանող չպետք է դուրս մնա բուհից։ Սա է մեր հիմնական խնդիրը, որը մենք պետք է լուծենք։ Եվ այսօր էլ ոչ ինստիտուցիոնալ ձևերով մաքսիմալ լուծում ենք, բայց հիմա մենք ուզում ենք դա դարձնել ըստ էության օրենքով եւ ինստիտուցիոնալ ձևով գործող համակարգ։ Հաջորդ խնդիրը բարձրագույն կրթության միջազգայնացման խթանումն է, օտարերկրյա ուսանողների թիվը հասցնելով առնվազն 15000-ի եւ ապահովելով հայաստանյան բուհերի շարունակական առաջխաղացումը միջազգային վարկանիշային համակարգերում։ Մեզ անհրաժեշտ է միջազգային օտարերկրյա ուսանողների թիվը մեր երկրում ավելացնել,
եւ սա եթե անկեղծ ասեմ ոչ թե օտարերկրյա ուսանողների, այլ մեր ուսանողների համար ենք անում, որտեւ եթե օտարերկրյա ուսանողների համար մեր բուհերը գրավիչ են, գալիս են այստեղ սովորելու եւ նաեւ վարկանիշերի աճ են ունենում մեր բուհերը, դա նշանակում է, որ մենք մեր ուսանողներին առաջարկում ենք պատշաճ կրթություն եւ միջազգայնացումը բուհերի շատ կարևոր գործիք է մեր ուսանողներին, հայաստանյան ուսանողներին, որտեվ օտարերկրացիներն էլ որ գան մեզ մոտ ուսանելու, էլի մեր ուսանողներն են դառնալու, եւ դա շատ կարևոր գործիք է համոզվելու համար, որ հայաստանյան բուհերում մենք հայաստանցի ուսանողներին ապահովում ենք պատշաճ եւ մրցունակ բարձրագույն կրթությամբ։ Հաջորդ կետը, որ մենք ներառել ենք կրթությունը ռազմավարությունների ռազմավարություն բաժնում, հետևյալն է. պետություն, պաշտոնյա, քաղաքացի հարաբերությունների շրջապտույտ, այսպես ենք վերնագրել, եւ ես պարզապես կկարդամ այս կետը հատվածը ձեզ համար։ Ինչ է պետությունը, որն է նրա առանձնահատկությունն ու նշանակությունը։ Ինչ է նշանակում լինել պաշտոնյա, պետական կամ համայնքային ծառայող եւ կամ լինել քաղաքացի։ Ինչպիսին են նրանց հարաբերությունները եւ ինչպիսին պետք է լինեն, ինչ առանձնահատկություններ եւ ինչպիսի ռիսկեր ունեն այդ հարաբերությունները։ Սա առանձնահատուկ կրթական թեմա է, որը կենսական նշանակություն ունի պետության զարգացման եւ հարատեվության համար, եւ այս ուղղությունը պետք է ներկա լինի կրթության բոլոր մակարդակներում, հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Քաղաքացին պետք է սիրի իր պետությունը, ինչպես ինքը իրեն։ Պետությունը պետք է սիրի իր քաղաքացուն եւ սիրելի լինի նրա համար։ Սա է պետական պաշտոնյայի գործունեության խորքային նպատակը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նրա ձևավորած կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը կքաջալերեն եւ կխթանեն, որ Հայաստանի Հանրապետությունում կրթվելը շարունակի հաստատվել որպես կենսակերպ ու մտածելակերպ։ Մենք կխթանենք բոլոր օղակների կրթական լիցենզավորված եւ երաշխավորված ծրագրերը թե մասնավոր, թե պետական հատվածներում։ Կրթության բոլոր օղակներում կներդրվեն մասնավոր հատվածի ներգրավման նոր մոդելներ, կընդունվեն եւ կիրականացվեն ընթերցանությունը խթանող ծրագրեր, կընդգծվի մշակույթի եւ կրթության կապը որպես փոխ լրացնող գործոններ։ Հիմա այս հատվածում ընդամենը մի մեկնաբանություն ունեմ, որ ինձ մենք պետք է ընդունենք, որ դարերով պետություն չունենալու բերումով եւ նաեւ պետություն հասկացության զարգացման բերումով մենք պետք է մեր կրթական տեսադաշտից բաց չթողնենք հետեւյալ հարցը. ինչ է պետությունը, ինչի համար է պետությունը, ինչ է պետական պաշտոնյա, ինչ է նշանակում լինել քաղաքացի եւ ինչպիսին են քաղաքացի պետություն հարաբերությունները, քաղաքացի հարաբերությունները եւ ամենակարևորը մենք չպետք է մոռանանք մի բանի մասին, որ պետությունը պետք է սիրելի լինի իր քաղաքացուն եւ սրա համար պետությունը պետք է սիրի իր քաղաքացուն։ Դա էլ պետք է ճշգրտենք եւ հաջորդիվ դրան էլ անուղղակի անդրադարձ կա, իսկ ինչ է նշանակում պետության դիտանկյունից սիրել քաղաքացուն։ Ինչ է նշանակում քաղաքացու դիտանկյունից սիրել պետությունը եւ ինչպես պետք է գործի պետական պաշտոնյան, որ ապահովի սերը պետության եւ քաղաքացու միջև եւ ինչպես պետք է ապահովել այդ սիրո փոխադարձությունը եւ սա մեր գնահատմամբ կրթական խնդիր է եւ մենք այդ խնդիրը պետք է լուծենք այդ թվում կրթական համակարգով սկսած նախադպրոցական կրթությունից եւ ավարտած ցկյանս կրթությամբ, որովհետեւ սա վերաբերվում է նաեւ չափահասներին, մեծահասակներին, բուհերը ավարտածներին, մեզ բոլորիս։ Եվ սա խնդիր է, որի շուրջ մենք պետք է սովորենք եւ սովորենք։ Հաջորդ բաժինը մեր նախընտրական ծրագրի
Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունն է։ Եվ հավասարակշռված ու հավասարակշռման արտաքին քաղաքականությունը ցույց տվեց իր արդյունավետությունը, թույլ տալով կայունացնել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական միջավայրը։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը կորդեգրվի որպես ռազմավարություն, որի առանցքային խնդիրը արտաքին հարաբերությունների անհամաչափություններ թույլ չտալն է կամ անհամաչափությունները հավասարակշռելու գործիք ունենալը։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության մեջ առանցքային դեր ունի տարածաշրջանացումը, որի առանցքային նպատակը սեփական միջավայրում առանց արտաքին աջակցության ապրելը Հայաստանի Հանրապետության համար ոչ միայն հնարավոր, այլև հարմարավետ դարձնելն է։ Այս իմաստով հարաբերությունների հետագա զարգացումը Վրաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության, Թուրքիայի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության հետ ունի կարևոր նշանակություն եւ կուսակցությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գնալու է այս ճանապարհով։ Այս համատեքստում տարածաշրջանի տրանսպորտային ենթակառուցվածքների լիարժեք ապաշրջափակումը, այդ թվում եւ թրիփ նախագծի կյանքի կոչումը եւ Գյումրի-Կարս երկաթուղու գործարկումը ոչ միայն ել ավելի կամրապնդեն տարածաշրջանում խաղաղությունը եւ համագործակցությունը, այլև այն կվերածեն արևելք-արևմուտք եւ հյուսիս-հարավ փոխկապակցվածության կարևոր հանգույցի խաղաղության խաչմերուկի։ Տարածաշրջանացման գործնականացման համար կարևորում ենք նաև 3+3 ձևաչափի հետագա զարգացումը եւ Հայաստանի Հանրապետությունը նպաստելու է դրան։ Ձևաչափում Ռուսաստանի Դաշնության ներգրավվածությունն այն կարևոր է դարձնում նաև Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների կառուցողական տրանսֆորմացիայի համար։ Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է նաև տարածաշրջանացում 2 հայեցակարգը նկատի ունենալով Կենտրոնական Ասիայի եւ Մերձավոր Արևելքի երկրները եւ Հնդկաստանը։ Նախորդող շրջանում մյուս երկրների հետ հարաբերությունների զարգացմանը զուգահեռ էական եղավ նաև Սաուդյան Արաբիայի եւ Պակիստանի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Այս ուղղությունը նոր ակտիվություն կստանա 2026-2031 թվականների ընթացքում։ Ուզում եմ հիշեցնել, որ մինչև վերջերս Հայաստանի Հանրապետությունը չուներ դիվանագիտական հարաբերություններ Սաուդյան Արաբիայի եւ Պակիստանի հետ եւ մենք հաստատեցինք դիվանագիտական հարաբերություններ եւ ըստ այդմ նախընտրական ծրագրի այս կետը արձանագրում են նախ հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության արդյունավետություն եւ պետք է արձանագրել, որ խաղաղությունը մեծ հաշվով մեկնարկել է հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության հայեցակարգը որդեգրելու պահից, երբ որ մենք այլ դիտանկյունից ենք նայել մեզ, մեր տարածաշրջանին եւ աշխարհին եւ այլ դիտանկյունից նայելը բերել է կոնկրետ արդյունքների։ Այստեղ է որ շատ կարեւոր է, ես նախորդ օրը ազգային ժողովում էլ խոսեցի, օրինակ քաղաքական ընդդիմության որոշ ներկայացուցիչներ շատ հաճախ մեզ եւ կոնկրետ ինձ մեղադրում են ադրբեջանամետ եւ թրքամետ լինելու մեջ։ Իսկ ինչա տեղի ունեցել եւ տեղի ունենում իրականում։ Իրականում տեղի ունենում հետեւյալը, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերություններում մենք միշտ գործել ենք երրորդ երկրների միջոցով։ Այսինքն մեր ասելիքները եւ մեր օրակարգերը 90 եւ ավելի տոկոսով քննարկել ենք երրորդ երկրների միջոցով։ Եվ ինչ ենք արձանագրել։ Մենք արձանագրել ենք մի շատ պարզ բան, որը ունի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հիմքեր։ Երբ որ դու երրորդ անձի միջոցով ես շփվում որևէ մեկի հետ, դու չես կարող երբեք համոզված լինել, որ քո ուղերձները երրորդ անձը հասցեատիրոջը ճիշտ է փոխանցում եւ նրա ուղերձները փոխանցելիս նույնպես ճշգրիտ է գործում, որովհետեւ
երրորդ անձը կարող է ունենալ իր պատկերացումները, իր շահերը, իր ընկալումները։ Եվ մենք երբեք չգիտենք, որոնք են երրորդ անձի եւ երրորդ անձանց շահագրգռությունները։ Եվ միջ այլոց սա է եղել նաեւ պատճառը, որ երկար տարիներ, տասնամյակներով մեր տարածաշրջանում խաղաղություն չի հաստատվել։ Եվ մենք փոխել ենք մեր դիրքորոշումը։ Մենք ասել ենք, եթե մենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ խոսելու բան ունենք, իսկ մենք ունենք ակնհայտորեն, ինչու չպիտի խոսենք, որովհետեւ սա է միակ երաշխիքը, որ մենք վստահ կլինենք, որ մեր ուղերձը ճիշտ է հասել տեղ եւ վստահ կլինենք, որ պատասխանը ճիշտ ենք, ճիշտ պատասխան ենք ստանում, այսինքն ճշգրիտ լավ վատ այդ երկրորդ հարցն է, բայց որ հաղորդակցության մեջ դեֆորմացիաներ չլինեն։ Ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ դեֆորմացիաները միշտ են լինում, երբ որ հաղորդակցությունը երրորդ անձանց միջոցով է, ընդ որում երբեմն կամա դիտավորյալ, երբեմն էլ ակամա, որովհետև կան նյուանսներ, նրբություններ, այդ թվում տարածաշրջանի վերաբերվող մենթալիտետային, ընկալումային, որ հեռավոր երկրները կարող են այդ նյուանսները չարձանագրել, իսկ այս իրավիճակներում, երբ որ տասնամյակների եւ երբեմն նույնիսկ դարավոր կոնֆլիկտներ կան, ամեն նրբությունը կարող է լինել էական, եւ մենք խաղաղության հասել ենք հենց այս հանգամանքը հասկանալով եւ գլխի ընկնելով, որ միշտ չի, որ երրորդ անձի միջոցով փոխանցված ուղերձը փոխանցվում է այնպես, ինչպես ուղերձի հեղինակը դա կուզենար, կամ նկատի ունի, կամ ձևակերպել է, ընդ որում երկու ուղղություններով։ Եվ ահա մեր այս գործելակերպի փոփոխությունն է, որ ոմանց հիմք է տալիս կամ իրենք դա օգտագործում են մեզ կամ ինձ մեղադրելու թրքամետության կամ ադրբեջանամետության մեջ։ Իսկ հարցը տևյալն է, որովհետև նրանք գործելակերպը մեր տասնամյակներով եղել է դա։ Թուրքիային բան ունենք ասելու, իսկ որտե զանգենք, որ մայրաքաղաք զարգենք, որ մեր ասելիքը հասնեն Թուրքիային կամ Ադրբեջանին։ Մենք նախընտրել ենք, նախընտրում ենք եւ նախընտրելու ենք ուղիղ հաղորդակցությունը, իհարկե չբացառելով նաեւ երրորդ երկրների օրակարգեր կան, որտեղ երրորդ երկրների ներգրավվածությունը անհրաժեշտ է, պարտադիր է, որովհետեւ դա արդեն ընդհանուր օրակարգ է, բայց երկկողմ հարաբերություններում մենք պետք է հաղորդակցությունը պահենք ակտիվ եւ այս ընկալման շնորհիվ է նաեւ, որ մենք այսօր ունենք խաղաղություն։ Մենք նախորդող շրջանում նաև հետևյալ արդյունքն ենք արձանագրել արտաքին քաղաքականության ոլորտում։ Ռազմավարական գործընկերության կամ երկխոսություն կամ օրակարգ է հաստատվել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Վրաստանի, Նիդերլանդների, Չինաստանի, Մեծ Բրիտանիայի, Ղազախստանի, Եվրամիության, Գերմանիայի եւ Լյուքսեմբուրգի հետ։ Առաջիկայում մենք նաև հույս ունեմ Ֆրանսիայի հետ այդպիսի փաստաթուղթ կստորագրենք։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները գտնվում են կառուցողական տրանսֆորմացիայի փուլում։ Հայաստանը զարգացնելու է փոխշահավետ կառուցողական հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ։ Ես էլի ասում եմ, Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերությունները դժվար է գերագնահատել այդ հարաբերությունների նշանակությունը։ Եվ ուզում եմ նաև բարձաբանել, ինչ նկատի ունեմ կառուցողական տրանսֆորմացիա ասելով։ Ըստ էության Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ամբողջությամբ կառուցվել են Ղարաբաղյան շարժման պայմաններում։ Հիմա երբ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, հիմա երբ խաղաղություն է հաստատված, երբ կոնֆլիկտը կարգավորված է, բնականաբար հարաբերությունները պետք է հարմարեցվեն, զարգանան այդ նոր տրամաբանությամբ։ Ուրիշ պարզ բան ասեմ, նախկինում կոնֆլիկտի պայմաններում մենք Ռուսաստանի հետ երկաթուղային հաղորդակցություն երբեք չենք ունեցել։ Հիմա ունենք երկաթուղային հաղորդակցություն։ Դա ազդեցություն ունենալու է մեր հարաբերությունների վրա, միանշանակ։ Այդ ազդեցությունը լինելու է կառուցողական, միանշանակ։
եւ հենց այս տրամաբանությամբ մենք շարունակելու մեր ճանապարհը եւ Ռուսաստանի հետ մեր հարաբերություններում խնդիրներ ստեղծելու բոլոր փորձերը, ընդ որում հայաստանյան շատ ուժեր ուզում են հրահրել եւ սադրել ճգնաժամեր մեր հարաբերություններում, մենք նման բան թույլ չենք տալու եւ մեր բոլոր ջանքերը դնելու ենք Ռուսաստանի հետ մեր կառուցողական հարաբերությունների հետագա զարգացման վրա։ Նրբությունն այն է, որ դա պետք է տեղի ունենա հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության բանաձևերի շրջանակում։ Այստեղ մի կարևոր նրբություն կա, որ մենք պետք է անցնենք։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը պատկերացնելու համար պետք է պատկերացնել, եկեք պատկերացնենք այն բաներ կան, չէ՞, նժարով քշերքներ կան, որ ունենում են երկու նժար։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը պատկերացնելու համար եք պատկերացնենք առանցք, որը մեր պետությունն է, եւ առանցքի շուրջ կան բազմաթիվ նժարներ, որոնք տարբեր երկրների հետ մեր հարաբերություններն են։ Եվ այդ նժարները այսպես այդ առանցքի վրա են։ Եթե այդ հարաբերություններում որևէ նժար լինի անհամաչափ ծանր, դա խնդիրներ կստեղծի երկրի համար, Հայաստանի Հանրապետության համար։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության նպատակն է, որ այդ բազմաննժար կշերքը հավասարակշռություն պահի։ Դա չի նշանակում, որ բոլորի հետ հարաբերությունները պետք է լինեն, այսինքն մենք այդտեղ իդեալական հավասարակշռություն չենք պատկերացնում։ Եվ ընդհակառակ այլ բան ենք պատկերացնում, երբ որ մենք տեսնում ենք, որ մի ուղղությամբ հարաբերությունները անհամաչափ մեծ կշիռ են ստանում, մենք այլ հարաբերություն զարգացնելու միջոցով հավասարակշռությունը վերականգնում ենք ոչ իդեալական։ Նկատի ունեմ բոլոր երկրների հետ հարաբերությունները նույն մակարդակի վրա պետքա չլինեն, բայց պետք է այդ հարաբերությունները հավասարակշռվեն այնպես, որ ընդհանուր առմամբ կշռակարը կշերքը եւ նժարները լինեն հավասարակշռության վիճակում եւ շուրջ չգան, պատկերավոր ասած, երկրի գլխին, եթե այսպես շատ խոսակցական ասենք։ Սա է հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը։ Կարճ ասած, եթե շատ ուղիղ ասեմ, մենք չպետք է ունենանք այնպիսի հարաբերություններ, որի նժարում դրված է մեր հարաբերությունների ենթադրենք 60-70%-ը, էլ չեմ ասում 80-90%-ը։ Մենք պետք է այդ հարաբերությունները բաշխենք, միտեղ պետք է լինի 5%, միտեղ 7%, միտեղ 2%, միտեղ 1%, միտեղ 8% եւ այլն, եւ այդ նժարները որոշակի հավասարակշռության վիճակում պետք է լինեն։ Հաջորդ ենթավեռնագիրը մեր նախընտրական ծրագրի Հայաստանի Հանրապետություն Եվրոպական միություն հարաբերությունների մասին է։ 2023 թվականից Հայաստանում գործող ԵՄ քաղաքացիական առաքելությունը իր նպաստը բերեց մեր երկրի կայունության արևելյան սահմանների երկայնքով։ 2024 թվականին ընդունվել եւ կենսագործվում է Հայաստանին աջակցող ԵՄ դիմակայունություն եւ աճ ծրագիրը։ ԵՄ անդամ պետությունները կոնսենսուսային որոշմամբ Հայաստանին աջակցություն տրամադրեցին եվրոպական խաղաղության գործիքի ներքո։ 2025 թվականին ընդունվեց Եվրոպական միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքը։ Մեկնարկեց Հայաստան Եվրամիություն մուտքի արտոնագրերի ազատականացման երկխոսությունը, Հայաստանին փոխանցվեց այդ ուղղությամբ գործողությունների ծրագիրը։ Մեկնարկեցին Հայաստան Եվրոպական միություն անվտանգության եւ պաշտպանության վերաբերյալ խորհրդակցությունները։ Նույն թվականին ստորագրվեց Հայաստան ԵՄ գործընկերության ռազմավարական օրակարգը։ 2018 թվականից ուժի մեջ է Հայաստան Եվրոպական միություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։
Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է Եվրոպական միությանն անդամագրվելու չափանիշներին համապատասխանելու համար անհրաժեշտ բարեփոխումների իրականացումը միջև այդ չափանիշներին լիարժեք համապատասխանելը։ Երբ Հայաստանը կհամապատասխանի Եվրամիության չափանիշներին, ԵՄ-ին անդամագրվելը կդառնա քաղաքական որոշման հարց եւ կախված կլինի նրանից, թե արդյոք Եվրամիությունը պատրաստ է ընդունել Հայաստանին։ Եթե այո, Հայաստանի Հանրապետությունը կդիմի Եվրոպական միության լիարժեք անդամ դառնալու համար։ Եթե ոչ, վերը նշված բարեփոխումների իրականացումը ռազմավարական ձեռքբերում կլինի Հայաստանի Հանրապետության համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը դարձած կլինի եվրոպական չափանիշներին լիարժեք համապատասխանող երկիր։ Սա մի խոսույթ է, որի վերաբերյալ բազմիցս խոսել ենք եւ ես ավելի մանրամասն չեմ անդրադառնա, որովհետև ըստ էության տեքստի մեջ ամեն ինչ ասվեց եւ մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, թե ինչ նպատակներ ենք հետապնդում Եվրոպական միության հետ կապված մեր օրակարգերում։ Հաջորդ կետը վերաբերվում է Հայաստանի Հանրապետություն Եվրասիական տնտեսական միություն հարաբերություններին։ Եվ մենք արձանագրում ենք, որ հնարավոր չէ միաժամանակ լինել թե Եվրասիական տնտեսական միության անդամ, թե Եվրոպական միության անդամ։ Բայց քանի դեռ Եվրոպական միության հետ մոտարկման ԵՄ անդամակցության չափանիշներին համապատասխանելուն ուղղված բարեփոխումները համատեղելի են, այսինքն ԵՄ-ի եւ Եվրասիական տնտեսական միության հետ մեր հարաբերությունների զարգացման օրակարգերը քանի դեռ համատեղելի են, Հայաստանի Հանրապետությունը կշարունակի մնալ ԵԱՏՄ անդամ եւ կզարգացնի առևտրատնտեսական հարաբերությունները նրա անդամ երկրների հետ։ Այս էլ է խոսույթ, որի մասին բազմիցս խոսել եմ։ Մենք գիտենք, որ համատեղելի չէ ԵԱՏՄ եւ Եվրոպական միությունը, բայց քանի դեռ մեր օրակարգերը համատեղելի են, մենք ընտրություն չենք կատարի։ Երբ որ կգա այն կետը, երբ որ պետք կլինի ընտրել, իսկ որ համատեղելիության մի տարածք կա, ակնհայտ է։ Եվ երբ որ կգա այն կետը, երբ որ համատեղելիության տարածք չլինի, այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ժողովուրդը բնականաբար հանրաքվեով կկայացնի որոշում, կամ եթե որոշման մասշտաբները այլ լինեն, այլ իրավական ընթացակարգերով Հայաստանի Հանրապետությունը կկայացնի որոշում։ Քանի դեռ այս կետին չենք հասել, որևէ կամ որոշում կայացնելու անհրաժեշտություն չկա։ Բազմակողմ այլ ձևաչափերի մասին մեր ասելիքը հետևյալն է։ Բազմակողմ ձևաչափերում Հայաստանի Հանրապետության ներգրավվածությունը կարևոր է հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը առավել արդյունավետ դարձնելու համար։ ՄԱԿ-ում եւ նրա մասնագիտացված առանձին մարմիններում, ԵԽ-ում, ԵԱՀԿ-ում, ԱՊՀ-ում, ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում, եվրոպական քաղաքական համայնքում Հայաստանի Հանրապետությունը կշարունակի մնալ ակտիվ անդամ։ Հայաստանի Հանրապետությունը դարձավ նաև ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամփի նախաձեռնած Խաղաղության խորհրդի անդամ եւ կշարունակի աշխատանքները այդ ձևաչափում։ 2026 թվականի հոկտեմբերից Հայաստանի Հանրապետությունը ստանձնելու է ՄԱԿ կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ COP17 համաժողովի նախագահությունը շուրջ 2 տարի հանդիսանալով շրջակա միջավայրի պահպանությանն ուղղված գլոբալ որոշումների ընդունման կենտրոնական դերակատարում ունեցող երկիր, ինչը Հայաստանին բերելու է եւ բնապահպանական եւ միջազգային մակարդակում լավագույնս դիրքավորվելու մեծ հնարավորություններ։ Գիտեք, որ այս տարի մեծ երկու խոշոր միջազգային միջոցառում է նախատեսված մեր երկրում։ Առաջինը Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովն է, որը տեղի է ունենալու մայիսի 4-ին, եւ երկրորդը COP17 կենսաբազմազանության COP17 համաժողովը, որը տեղի է ունենալու հոկտեմբերին, երկուսն էլ մասշտաբային մեծ միջոցառումներ են։
Հայաստանի Հանրապետությունը հետաքրքրված է նաև Շանհայի համագործակցության կազմակերպության անդամակցությամբ։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության համատեքստում Հայաստանը կդիտարկի բազմակողմ այլ ձևաչափերում իր մասնակցության կամ դրանց հետ համագործակցության հարցը։ Բայց հապկում Հայաստանի Հանրապետության անդամակցությունը, ինչպես գիտեք, սառեցված է եւ ակտիվությանը վերադառնալուն ուղղված քայլեր չեն ձեռնարկվում։ Եվ սա արձանագրված է մեր նախընտրական ծրագրում։ Եվ հաջորդ գլուխը քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի վերաբերվում է արտաքին անվտանգությանը։ Սա շատ կարևոր հատված է մեր նախընտրական ծրագրի, սիրելի ժողովուրդ, սիրելի քաղաքացիներ, եւ ես հատուկ ուշադրություն եմ հրավիրում այս հատվածի վրա, որովհետեւ այստեղ մենք արձանագրել ենք թե ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք, որ բանակը արտաքին անվտանգության ապահովման առաջին գործոն լինելու պարագայում նշանակում է, որ արտաքին անվտանգություն գոյություն չունի։ Մենք բանակից առաջ անվտանգության լրացուցիչ գործոններ պիտի դնենք, որպեսզի մենք համարենք, որ ունենք իրական անվտանգություն։ Եվ հիմա հարցը հետևյալն է. բանակից առաջ ինչ գործոններ են, որ պետք է ապահովեն Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, արտաքին անվտանգությունը։ Եվ ուրեմն այդպիսի առաջին գործոնը մեր համոզմամբ միջազգային լեգիտիմությունն է, որը մենք համարում ենք առաջնային գործիք։ Միջազգային լեգիտիմությունը Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովման առաջնային գործիքն է։ Միջազգային հանրությունը ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը Խորհրդային Միության հայկական ԽՍՀ սահմաններով։ Այս սկզբունքն է դրված նաև հաստատված խաղաղության հիմքում։ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը ճանաչել են հիմք ընդունելով 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը, որին միացած խորհրդային հանրապետություններն իրենց վարչական սահմաններում դարձել են անկախ պետություններ։ Չվիճարկվող, այսինքն միջազգային օրենքով լեգիտիմ տարածք եւ արտաքին հարաբերությունների մեջ լեգիտիմ դիրքորոշումներ ու ակնկալիքներն ունենալն արտաքին անվտանգության ապահովման առաջնային գործիք է։ Այն չլինելով բացարձակ երաշխիք, այնուամենայնիվ կարևոր հիմնաքար է։ Ինչ է իմաստը։ Երբ որ տեսեք, նախորդ օրն էլ խորհրդանում սրա մասին եղավ խոսակցություն, երբ որ ընդդիմության ներկայացուցիչը ասեց, որ խաղաղություն լինում է այն պարագայում, երբ որ պատերազմի պատճառներ չկան կամ պատերազմի պատճառները լուծված են։ Եվ այո, դա շատ ճիշտ ձևակերպում է։ Եվ դա էր պատճառը, որ մենք ասենք, որ պետք է Ղարաբաղի կոնֆլիկտից եւ Ղարաբաղյան շարժումից հրաժարվել, որովհետեւ կոնֆլիկտի եւ պատերազմի պատճառը հենց Ղարաբաղի շուրջ եղած տարընթերցումներն են, բայց երբ որ մենք գալիս ենք միջազգայինորեն ճանաչված սահմանների շրջանակում ճանաչում ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, պատերազմի պատճառը վերանում է, պատերազմի ֆունդամենտալ պատճառը վերանում է եւ այդ հենքի վրա է, որ հնարավոր է լինում ստեղծել խաղաղություն։ Եվ սա է պատճառը, որ մենք ասում ենք նաեւ, որ այսօր ձևավորվել է պատերազմի եռագլուխ կուսակցություն եւ այդ կուսակցության նպատակը հիմա արդեն նրանք ուղիղ չեն ասում, բայց անուղղակի կամած քայլ Ղարաբաղյան շարժումը վերականգնելն է, այսինքն կոնֆլիկտը վերականգնելն է, այսինքն պատերազմը վերականգնելն է։ Որովհետեւ մենք պետք է շատ հստակ լինի։ 1991 թվականից սկսած ըստ էության մենք մինչև 2024 թվականը փաստացի մենք խաղաղություն երբեք չենք ունեցել։ Պատերազմը եղել է միշտ եւ դրա վկայությունն է այն, որ ամեն տարի զոհ է եղել սահմանին, ամեն տարի զոհ է եղել սահմանին։
Խաղությունն է, երբ որ զոհ չկա սահմանին, վիրավոր չկա սահմանին։ Ես նկատի ունեմ, մենք ունեցել ենք պատերազմ տարբեր ինտենսիվությամբ, որովհետև եթե մարդիկ են զոհվում, դա պատերազմ է։ Պատերազմի ինտենսիվությունը բոլորովին ուրիշ բան է։ Իսկ մենք պատերազմ ունեցել ենք, որովհետև եղել է Ղարաբաղի կոնֆլիկտը, եղել է Ղարաբաղի շարժումը։ Ղարաբաղի շարժումը խաղաղության եւ անվտանգության հետ անհամատեղելի են եղել։ Եվ մենք մեծ հաշիվ ենք տվել, ասել ենք լավ, ինչի մեջ է մեր ընտրությունը։ Եվ մենք ընտրություն ենք կատարել հոգուտ անվտանգության, հոգուտ խաղաղության։ Եվ մենք այսօր ունենք անվտանգություն, ունենք խաղաղություն, բայց մարդիկ ուզում են կամանց կարդում եմ նախորդ օրը, որ էլի պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչները այդ քարտեզներով են հանդես գալիս, հրապարակումներով են հանդես գալիս, եւ ինչպես հիմիջարից ասեմ, Ղարաբաղի կոնֆլիկտն էլ սկսվել է շատ անմեղ հումանիտար հարցերից։ Հիմա վերադարձի իրավունք։ Ղարաբաղ վերադարձի իրավունք։ Ադրբեջանը դրան կհակադրի ձեզ հայտնի թեմաները։ Եվ այդ կետի վրա կսկսի եռալ եւ կդառնա կոնֆլիկտ։ Մենք ասում ենք այդ թեմաները երկկողմ պետքա փակվեն։ Եվ սա իրատեսական եւ լեգիտիմ մոտեցում է միջազգային իրավունքի տեսակետից։ Եվ սա է մոտեցումը, որ երաշխավորում է խաղաղության։ Որտեւ եթե մենք հիմա ասենք, որ Ղարաբաղի մեր սիրելի հայրենակիցները պետքա վերադառնան Ղարաբաղ եւ մեր փախստականները պետքա վերադառնան, նրանք էլ են ասում, մեր փախստականներն էլ ուրեմն պետքա վերադառնան։ Հա մենք ասում ենք, չէ, մի րոպե Ղարաբաղի դեպքը ուրիշ է, նրանք ասում են, չէ, մի րոպե մեր դեպքն էլ է ուրիշ։ Այս ինչ տեղի դեպքն էլ է ուրիշ։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Ես ուզում եմ ուղիղ ասել ձեր ժողովուրդ։ Եվ ես սրա մասին խոսել եմ, այդ թվում հրապարակային։ Երբ է խաղաղությունը դառնում իրական, երբ որ մենք Ադրբեջանին առաջարկել ենք եւ առաջարկում ենք ռազմավարական գործարք։ Որն է ռազմավարական գործարքը։ Մենք ճանաչել ենք տարածքային ամբողջականությունը միմյանց եւ ինքնիշխանությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա, այսինքն խորհրդային միության տարածքով։ Ներողություն, խորհրդային հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ տարածքներով։ Ուրեմն ճանաչում ենք ճշգրիտ, դելիմիտացիա ենք անում եւ հանգիստ ենք թողում իրար։ Հանգիստ ենք, ել չենք բանանում, փորփրում, ով երբ որտեղ է ապրել եւ այլն, ինչ է ունեցել, էսա ունեցել են անը։ Մենք փակում ենք այդ թեման, որովհետեւ դա է խաղաղությունը։ Որովհետեւ եթե գիտեք ինչ, մենք պետք է արձանագրենք, որ մենք ունենք մեր ճշմարտությունը, այո, միանշանակ ունենք մեր ճշմարտությունը, բայց բոլորն ունեն իրենց ճշմարտությունը։ Եվ այդպեսին չի, այնպես չի, որ մենք երբ որ գնում ենք տարբեր միջազգային ատյաններում մեր ճշմարտությունն ենք ներկայացնում, միջազգային հանրությունը մեզ ծափահարում ասում, վայ, ընդ որում բոլոր երկրներում կան այդպիսի շրջանակներ եւ կոնֆլիկտի ժամանակաշրջանում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել ու սա լսելիս պետք չի նեգատիվ վերաբերվել բոլոր այդ երկրներին։ Բոլոր երկրներում էլ կան եղել են եւ ադրբեջանամետ շրջանակներ եւ հայամետ շրջանակներ։ Հայամետերը եկել են Հայաստան, տեսախցիկներ առաջ կանգնել են, ասել են, բա ձեր ասածը ճշմարտությունը, բա պատմական արդարությունը, բա Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, բանը Սևրի պայմանագիրը, բա այն մենք ձեզ հետ ենք, ձեր կողքին ենք, եղել են տարբեր շրջանակներ, պաշտոնական, կիսապաշտոնական, բայց ոչ մեկ մեզ ցույց չի տվել, որ միևնույն ժամանակ այդ նույն երկրից մի հատ ուրիշ խումբ կամ նույն ժամանակ չէ, մի ամիս հետո կամ առաջ գնացել Ադրբեջան եւ նույնը ասել Ադրբեջանին, ասել ավայ ձեր ասածը բացարձակ ճշմարտություն է, մենք լիարժեք պաշտպանում ենք, ձեր կողքին ենք, ամեն ինչ անելու ենք։ Եվ դրա արդյունքում ինչ է եղել։ Արդյունքում եղել է կոնֆլիկտի բորբոքում, որի վրա հիմնականում այլոք տաքացրել են իրենց ձեռքերը։ Իսկ մենք տառապել ենք,
կորուստներ ենք ունեցել։ Եվ էլի եմ ասում, եթե եկեք մենք վերադառնանք Եվրոպա եւ Եվրոպայի պատմությանը, բոլոր տեղերում այսպիսի պատմություններ կան, լավ, եթե ոչ բոլոր տեղերում, տեղերի 90%-ում։ Այսօր եվրոպական որ երկրի հանրությունն է, որ համարում է, որ իր միջազգայինորեն ճանաչված տարածքը ճշգրիտ են տարածքն է, որը արդարացիորեն եւ պատմական արդարության տեսակետից պատկանում է Իրան։ Դա է Իրանը եւ ոչ ավել։ Ոչ, այդպես չի։ Բայց մարդիկ այնուամենայնիվ գտել են հավասարակշռման մի կետ, որովհետեւ հասկացել են, որ լավ, ինչքան կարելի է իրար կոտորել, ինչքան կարելի է, պետքա կանգ առնել մի կետի։ Պետքա կանգ առնել մի կետի։ Ես հիմա չեմ ուզում կոնկրետ օրինակներ բերել, որովհետեւ դա կոռեկտ չի իմ կողմից, ես պետության ղեկավար եմ եւ այլ պետությունների պատմությունների մասին ինքն էլ sense հրապարակային խոսելը դիվանագիտական նորմերի խախտում կլինի, բայց դուք գիտեք բոլոր այդ պատմությունը։ Եվրոպայի պատերազմների, կոնֆլիկտների պատմությունը գիտեք։ Չնայած այսօր էլ դրսևորվում է այդ ամեն ինչը։ Խաղաղությունը հավասարակշռման ընկետն է, որի շուրջ հնարավոր է լինում պայմանավորվել։ Մենք պայմանավորվել ենք միջազգայինորեն էսա պատճառը, որ ես ասում եմ, որ մեզ ասում են անդադ զիջումներ եկարի զիջ։ Իսկ ինչ ենք մենք զիջել։ Ինչ ենք մենք զիջել, եթե ելնենք մեր միջազգային լեգիտիմության տրամաբանությամբ։ Մենք ոչ մի բան չենք զիջել։ Բացարձակապես ոչ մի բան չենք զիջել, որը միջազգային օրենքներով մեզ է պատկանում, մենք դրանից ոչ մի բան չենք զիջել։ Խոսում մենք այսօր էլ ենք խոսում Հայաստանի շուրջ 200 կիլոմետր, քառակուսի կիլոմետր օկուպացված տարածքների մասին, բայց նաև գիտենք արդեն ասցի դե յուրե իրավական պարտադիր ուժ ունեցող փաստաթղթով մենք արձանագրել ենք, որ այդ հարցը կլուծվի սահմանազատման շրջանակում։ Եվ այդ հարցը կլուծվի սահմանազատման շրջանակում։ Ինչու՞, որովհետև դա լեգիտիմ հարց է։ Միջազգային իրավունքի եւ օրենքի տեսակետից լեգիտիմ հարց է եւ բոլոր լեգիտիմ հարցերը կլուծվեն, բայց ելի եմ ասում, միջազգային լեգիտիմությունը բացարձակ երաշխիք չի, որովհետեւ աշխարհը հիմա շատ խառն է, բայց այնուամենայնիվ կարևոր հիմնակարը, որը մենք չպետք է մեր դնենք մեր առաջ ոչ լեգիտիմ խնդիրներ, հետո մեր 18 տարեկան զինվորներին ասենք, գնացեք դե մենք սենց խնդիր ենք դրել։ Ոչ լեգիտիմ միջազգային իրավունքի եւ միջազգային ճանաչվածության տեսակետից, սահմանների ճանաչվածության տեսակետից, որ հետո է տարբեր երկրներից բաժանվեն երկու խմբի, մի մասը մեզ գա ասի, դուք ճիշտ եք 100%-ով ձեզ հետ են, մի մասը գնա Ադրբեջան ասի, կամ երկրների մի մասը գա մեզ ասի, մի մասը գա այդ երկրներ կան, որտեղ նույն երկրի ներկայացուցիչները երկու տեղ են գնում, երկրներ էլ կան, որ կան երկրներ, որ մենակ մեզ են այդ ասում, կան երկրներ, որ մենակ Ադրբեջանն են այդ ասում, բայց սրանց էությունը չի փոխվում։ Եվ հետևաբար մենք լեգիտիմության վրա պետք է հիմնենք մեր անվտանգությունը, բայց լեգիտիմությունը առաջին, բայց ոչ միակ գործոնն է։ Որն է հաջորդ գործոնը։ Փոխկապվածությունը արտաքին աշխարհի հետ արտաքին անվտանգության ապահովման հաջորդ գործիքն է։ Այս գործոնը թույլ է տալիս, որ երկիրը դառնա գլոբալ մատակարարումների շղթայի տնտեսական շրջանառության այնքան կարևոր մաս, որ նրա անվտանգությունն ու կայունությունը կարևոր դառնան բազմաթիվ այլ, այդ թվում հարևան երկրների համար եւ ընդհակառակը, որի անկայունությունը որպես սպառնալիք ընկալվի տարածաշրջանի եւ միջազգային հանրության կողմից։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը եւ սրանից բխող տրիպ նախագիծը, որոնց իրականացման արդյունքում Հայաստանի Հանրապետության տարածքով ապրանքներ կհոսեն արևելքից արևմուտք, հյուսիսից հարավ, նման հնարավորություններ են ստեղծում մեր երկրի համար եւ մենք հենվում ենք ու հենվելու ենք ռազմավարական այս ընկալման վրա։ Սա էլ է շատ կարևոր նյուանս։ Անվտանգությունը ինչ է դա կապված։ Եվ մենք մեզ հարց պիտի տանք։ Իսկ եթե Աստված չանի Հայաստանի հետ մի բան այն չլինի, ում աշխարհում դա հետաքրքրելու։ Ես գիտեք ինչ անկեղծ ասեմ, ես միջազգային մամուլին հետևում եմ
միշտ եւ ինձ համար շատ տարակուսելի էր, որ օրինակ մեր կոնֆլիկտային իրավիճակները, էսկալացիաները շատ հպանցիկ էին լուսաբանվում միջազգային մամուլում, շատ հպանցիկ։ Այսինքն ոչ իրադրության մեր ընկալմանը համապատասխան։ Եվ ես ինձ հարց տվեցի ինչու։ Ինչն է դրա պատճառը։ Դրա պատճառն է նա, որ մեր երկրի անվտանգության խաթարումը աշխարհում ոչ մեկի կյանքում ոչ մի բան չի փոխում։ Գիտեք ինչու։ Որովհետև աշխարհում աշխարհի շատ քիչ մարդկանց կարիքներն են բավարարվում, օրինակ Հայաստանով անցնող ապրանքների միջոցով։ Ես բանի մայրաքաղաքներում ես մտածումների ժամանակ մտնում էի այդ երկրների սուպերմարկետներ, ասում եմ ուզում եմ գտնեմ այստեղ ապրանք, որը Հայաստանի տարածքով է եկել հասել այս երկրի սուպերմարկետ։ Ու ես բնականաբար չէի գտնում այդպիսի ապրանքներ։ Հիմա հարց կարածակ, ինչ կապ ունի սուպերմարկետի ապրանքը իմ ասածի կամ Հայաստանի անվտանգության հետ։ Իսկ կապը հետևյալն է, երբ որ Հայաստանով ապրանք անցնում եւ հասնում այդ սուպերմարկետ, եւ երբ որ հանկարծ ինչ որ բան է տեղի ունենում եւ այդ սուպերմարկետում այդ ապրանքը պակասում է, այդ երկրի քաղաքացին սկսում է դժգոհել իր երկրի իշխանությունից։ Իր այդ երկրում սկսում են ներքաղաքական process-ներ, ես կարճ եմ էլի պատմում, հիմա շատ երկար առանց էնել ասելիքս։ Ներքաղաքական խնդիրներ են տեղի ունենում, որովհետև քաղաքացին ասում է ոնց այս իշխանությունը չի կարող ապահովի, որ մեր սուպերմարկետում SSS ապրանքները տեղում լինեն։ Եվ որպեսզի եւ այս ներքաղաքական ճնշումը ստիպում է այդ երկրների, իմ խոշոր երկրների մասին է խոսքը, ղեկավարներին հոգ տանել այդ հաղորդակցության ուղիների անվտանգության համար, որպեսզի իրանք ներսում խնդիրներ չունենան։ Եթե մի երկրի տարածքով ոչ մի ապրանք ոչ գնում է, ոչ գալիս է, այդ երկրի հետ ինչ էլ տեղի ունենա, որևէ մեկը դա չի նկատելու։ Եվ սա ֆունդամենտալ խնդիր է, որը մենք հաշվի չենք առել որպես անվտանգության ապահովման գործոն։ Նույնն էլ ապրանքների միլիարդների ապրանքաշրջանառություն է տեղի ունենում եւ տրիլիոնների եւ բազմաթիվ երկրներ տրիլիոններ եւ միլիարդներ են աշխատում այդ ապրանքաշրջանառության արդյունքում։ Ու նրանք բոլորը մտահոգված են, որ այդ ապրանքաշրջանառության ճանապարհները գործեն անվտանգ եւ ապահով, որովհետեւ եթե այդպես չլինի, իրանք միլիարդներից կզրկվեն։ Եվ պլյուս ներքաղաքական խնդիրներ կունենան։ Եվ հետեւաբար սա է անվտանգության ապահովման կարևորագույն գործիքներից մեկը, եւ այդ թվում տրիպ նախագիծը նրա մասին է, որ Հայաստանով սկսեն հոսել գլոբալ նշանակություն ունեցող ապրանքներ, որ կոպիտ ասած լինեն շատ ազդեցիկ կենտրոններ, որոնք շատ կներեք տենց մի քիչ կենցաղային լեզվով ասում, որ դողան Հայաստանի անվտանգության վրա, ասեն հանկարծ այնտեղ մի բան չլինի, Հայաստանի եւ տարածաշրջանի, այնտեղ մի բան չլինի, որովհետեւ մեր մատակարարումների շղթաները կընդհատվեն։ Եվ սա է անվտանգության ապահովման հաջորդ կարևորագույն գործոնը, որը մենք անվանում ենք փոխկապվածություն։ Բայց սա էլ բավարար չի։ Հիշեցնեմ, մենք բանակից առաջ արդեն լեգիտիմություն, փոխկապվածություն գործոնները դրեցինք։ Այսինքն մեր բանակի հոգսը թեթևացրեցինք այդքանով։ Բայց կա նաև ուրիշ գործոն։ Դա երկարաժամկետ կանխատեսելիությունն է, որը արտաքին անվտանգության ապահովման հաջորդ կարևոր գործիքն է։ Կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարում այլ երկրները Հայաստանի Հանրապետությունը ավելի ու ավելի պակաս պետք է ընկալեն որպես սպառնալիք եւ խաղաղության օրակարգին նվիրվածությունն այլ երկրների համար պետք է դառնա Հայաստանի Հանրապետության երկարաժամկետ եւ ռազմավարական ընկալում։
այս խնդրի լուծման համար էական են ոչ միայն հռչակված քաղաքականությունները, այլև սոցիալ-հոգեբանական, կրթական, մշակութային, հանրային քաղաքական ոլորտների բովանդակությունն ու խոսույթները, պատմության եւ ապագայի հստակ սահմանազատումը եւ օրվա իրականության գործնական կապակցումը ոչ այնքան անցյալի, որքան ապագայի հետ կենսական են Հայաստանի Հանրապետության հարատևությունը ապահովելու տեսակետից։ Նաեւ այս նպատակին է ծառայում ապագան այսօր է բանաձևը։ Հիմա հարգելի սիրելի հայրենակիցներ, ինչի մասին էր այս գրվածը, որպես շատ պարզ ներկայացնեմ։ Մենք պետք է լինենք երկարաժամկետ առումով կանխատեսելի բոլորի եւ աշխարհի համար։ Եվ հիմա տեսեք, երբ որ մենք խաղաղության գործընթացը հաստատում էինք, կային մարդիկ, ովքեր ասում էին, հա, դե մենք բան ենք, չէ, մենք խաղաղություն ենք հիմա, դե էտա մեզ ձեռ տալիս, էտ ենք անում, դե հետո հիմա խաղաղություն կհաստատենք, հետո դե երբ որ արդեն կուժեղանանք բավարար չափով, եւ այլն, հասկացաք։ Բայց այս էր պատճառը, որ ես հանրային ռադիոյում հիշում եք, եթե հիշում եք, երբ որ հարցազրույց տվեցի, որը մեծ աղմուկ բարձրացրեց, ես ասացի, որ չի լինի ժողովուրդ ջան սենց։ Եթե, որովհետև բոլոր երկրներն էլ ունեն վերլուծական կենտրոններ, հատուկ ծառայություններ եւ այլն, որոնք խոշորացույցով մեզ հետևում են, ոչ միայն իշխանության, այլև ընդդիմության, բոլորի բառերին եւ բառապաշարին։ Հələ մի հատ եկեք պատկերացրեք մեր պլանն են, հա, որ հիմա մենք խաղաղություն հաստատենք, ճանապարհները բացենք, տնտեսությունը զարգացնենք, բան անենք, հետո միլիարդներ աշխատենք, հետո պատկերավոր ասած գնանք ծովից ծով Հայաստանը վերականգնենք մեր անկալմամբ։ Կներեք, մեզ ով կթողի, մենք զարգանանք։ Այսինքն մենք այդքան խելոք ենք, ուրիշները այդքան խելք չունեն։ Եվ էսա պատճառը, որ ես ասում եմ խաղաղության եռագլուխ կուսակցության գաղափարաբանությունը անխուսափելի պատերազմի է տանում։ Որովհետև եթե Հայաստանում իշխանություն լինի մի ուժ, որը մտածում է, հա դե հիմա սենց է մի քիչ տենանք ինչ ալնում, հետո մեր անելիքը կանենք, Հայաստանի Հանրապետությունը շանս չունի։ Ես չեմ ասում, պատերազմ կլինի։ Ես ասում եմ, մենք մեր պետականությունը կկորցնենք։ Որն է այլընտրանք։ Այլընտրանքը այն ինչ որ մենք հիմա անում ենք։ Եվ լուծումն այն ինչ որ մենք հիմա անում ենք։ Մենք իրական Հայաստանի գաղափարախոսությունը դրա համար ենք ստեղծել, ասելով, որ հայրենիքը պետությունը ռազմավարական առումով այս բանակի հատվածում էլ ես կանդրադառնամ այդ խնդրին, որ Հայաստանի Հանրապետությունը մեր պետությունն է եւ մեր ամբիցիան, մեր միջազգայինորեն ճանաչված տարածքում մեր քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը, զարգացումը, մեր ինքնության պահպանումը եւ զարգացումը ապահովելն է։ Մենք նպատակ չպետք է դնենք, որ ուժեղանանք, գնանք, չգիտեմ, ինչ անենք, նվաճենք։ Տիգրան Մեծի կայսրությունը վերականգնենք, որովհետև եթե ընդ որում ասում եմ, մենք սա կրթական մակարդակից պետք է այս խնդիրը լուծենք, որովհետև եթե տեսնեն, որ մենք ուրիշները տեսնեն, որ մենք անկեղծ չենք մեր խաղաղության օրակարգի եւ իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ, ոչ մեկ չի թողի, ոչ միայն Հայաստանը զարգանա, այլև Հայաստանը գոյատևի, նաև էտա պատճառ, բա ինչի Հայաստանը չի զարգացել կոնֆլիկտի շրջանում, ինչի չի զարգացել, մի բարձ պատճառով, այդ գաղափարաբանության պատճառով, որովհետև մտածել են մի րոպե, այս ինչ գաղափարաբանությամբ այս երկիրը առաջնորդվում, այդ թվում ես, մենք բոլորս, եկեք խոստովանենք, բայց ամբողջ խոսակցությունը Արարատի սարը լինի մեր բանի մեջ պաշտոնական կնիքների մեջ չլինի, սրա մասին է ժողովուրդ ջան, սրա մասին է եւ մենք պետք է ընտրություն կատարենք, մենք պետք է դիրքավորվենք որպես պետություն, մենք պետք է լինենք կանխատեսելի խաղաղության եւ մեր միջազգային 29743 քառակուսի կիլոմետրի մեջ Եվ այս կանխատեսելիությունը կերաշխավորի մեր անվտանգությունը եւ մեր զարգացումը։
Եվ սա լրջագույն հարց է, եւ ես ուրախ եմ, որ այսպես ասած մեր որոշակի քաղաքական շրջանակներ իհարկե սա անվանում են թրքամետություն, ադրբեջանամետություն, բայց մեր ժողովուրդը հասկանում է ինչի մասին, նա խոսքը, եւ ես դա տեսնում եմ ամենօրյա շփումներում, եւ այստեղ է որ ասել են եւ ասում են եւ համոզվում են, որ ժողովուրդը իմաստուն է եւ ժողովրդի իմաստությունը պետք է հաղթի, բայց այս ասածն էլ բանակից առաջ գոյություն ունեցող գործոնների շարքում ընդամենը երրորդն է եւ ի վերջո խաղաղությունն է ըստ այդմ անվտանգության ապահովման միակ գործուն եւ հուսալի երաշխիքը եւ Հայաստանի Հանրապետությունը քաղաքացիները հանրային քաղաքական շրջանակները պետք է ամենօրյա խնամք տանեն խաղաղության նկատմամբ այն ուժեղացնելու առավել ինստիտուցիոնալ անշրջելի եւ երաշխավորված դարձնելու համար եւ հեսա պատճառը որ պետքա տեր կանգնենք ես հիմա ուզում եմ եւ նախընտրական ծրագրում էլ այո ես դիմում եմ բոլորիդ բայց ես դիմում եմ յուրաքանչյուրիդ առանձին յուրաքանչյուրիդ առանձին ձեզնից յուրաքանչյուրը պետքա տեր կանգնի խաղաղությանը որովհետեւ տեր կանգնել խաղաղությանը նշանակում է տեր կանգնել պետությանը տեր կանգնել խաղաղությանը նշանակում է տեր կանգնել անկախությանը ինքնիշխանությանը Հայաստանի Հանրապետությանը այսօրվան ու ապագային բայց այս ամենով հանդերձ մենք չենք մոռանում բանակի մասին եւ ըստ այդմ բանակը արտաքին անվտանգության ապահովման պահեստային գործոնն է այն դեպքերի համար երբ արտաքին անվտանգության ապահովման վերը թվարկված եւ դրանք կիրառելուն ուղղված դիվանագիտական միջոցները չեն գործել Հայաստանի Հանրապետության բանակը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս չպետք է կիրառվի բացառությամբ միջազգային պայմանագրերի հիման վրա միջազգային խաղաղապահ առաքելություններում ներգրավելը եւ պետք է ծառայի բացառապես Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանության խնդիրներին վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության բանակի պաշտպանունակությունը զարգացնելու ուղղությամբ ահռելի ջանքեր եւ միջոցներ են ձեռնարկվել ինչը համոզված եմ դուք կտեսնեք մայիսի 28-ին ձեռք է բերվել ժամանակակից սպառազինություն եւ ռազմական տեխնիկա ներառյալ հայրենական արտադրության Հայաստանի Հանրապետության ռազմարդյունաբերական համալիրն ահռելի զարգացում է ապրել իրականացվել են հսկայածավալ եւ նորարար ամրաշինական աշխատանքներ ստեղծվել են տասնյակ ամրացված շրջաններ Զինծառայության գրավչությունը մեծացնելու համար Հայաստանի Հանրապետության պայմանագրային զինծառայողների վարձատրության եւ արհեստավարժության ապահովման ժամկետային զինծառայության ժամկետների ու կառուցվածքի ոլորտում ահռելի բարեփոխումներ են իրականացվել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորած խորհրդարանական մեծամասնությունը եւ կառավարությունը շարունակելու են բանակի բարեփոխումները համաձայն Հայաստանի Հանրապետության բանակի կերպափոխման հայեցակարգի աստիճանական կերպով կներդրվի համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգ։ Հիմա բանակի հետ կապված ինչ ունեմ ասելու լրացուցիչ սիրելի հայրենակիցներ։ Գիտեք, լեգիտիմությունը այո, փոխկապվածությունը այո, կանխատեսելիությունը այո, դրանք կարևոր գործոններ են, խաղաղությունը այո, բայց միշտ ինչ որ մի բան կարող է եւ չաշխատել։ Եվ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա գեր զարգացած պաշտպանունակ բանակ։ Այդ թվում են պատճառով, որ պաշտպանունակ բանակ չունեցող երկիրը գայթակղություն է այլ երկրների համար ագրեսիվ գործողությունների։ Իսկ գեր ժամանակակից սպառազինությամբ սպառազինված բանակը զսպող գործոն է եւ մենք միշտ պետք է ունենանք պաշտպանունակ բարձր մակարդակի բանակ եւ սա մեր ռազմավարությունն է բայց այստեղ մի առանձնահատկություն կա որովհետեւ երբ որ դու հենվում ես լեգիտիմության հայեցակարգի վրա
որևէ մեկը չի կարող վիճարկել քո պաշտպանունակ բանակ ունենալու իրավունքը։ Սա շատ կարևոր նրբություն է։ Այսինքն, եթե դու ասում ես, որ իմ կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ, դարավոր խնդիրը իմ միջազգայինորեն ճանաչված տարածքի անվտանգության ապահովումն է, ոչ մեկը չի կարող ասել, ոնց, այդ ինչի ես բանակդ բա ուժեղացնում։ Որովհետև դրա համար կա լեգիտիմ հենք, ընդհակառակը միջազգային փաստաթղթերով պետությունները պարտավոր են միջոցներ ձեռնարկել իրենց քաղաքացիների անվտանգությունը, այդ թվում արտաքին անվտանգությունը ապահովելու ուղղությամբ։ Եվ այս հայեցակարգի հիման վրա է, որ միջազգային սպառազինության շուկաները, ժողովուրդ ջան, մեզ համար բացվել են։ Բա այն սպառազինությունը, որ մենք առաջիկայում ցույց կտանք, մենք հասանելիություն դա ձեռք բերելու, ոչ թե փողի խնդիրն է եղել, փողի խնդիրը դե փողի խնդիր է, որը լուծելի խնդիր է, այլ մեզ չեն վաճառել այդ զենքերը։ Ինչի պատճառով։ Ղարաբաղյան կոնֆլիկտի պատճառով, որովհետև ասել են, որ մենք չունենք վստահություն եւ ընդհակառակը մենք չունենք վստահություն, որ Հայաստանի Հանրապետությունը այդ ձեռքերը չի կիրառի իր միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս խնդիրների լուծման համար եւ ընդհակառակը որոշակի համոզվածություն ունենք, որ այդպիսի նշանակությամբ կկիրառվի։ Դրա պատճառով մենք չենք վաճառում ամենայն հարգանքով։ Հա ինչ որ սիմվոլիկ փուճուր-մուճուր բաներ, բայց մեծ հաշվով էս է տեղի ունեցել։ Եվ եթե հիշում եք, նաև շատ սուր խոսույթ կար, երբ որ Հայաստանի Հանրապետությունը բանակի զարգացման ուղղությամբ կոնկրետ քայլեր է ձեռնարկում։ Բայց երբ որ մենք հստակ արձանագրեցինք, որ մեր բանակի զարգացման միակ նպատակը մեր միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանությունն է, այդ խոսակցությունները դադարեցին, լարվածությունը դադարեց։ Եվ մենք այսօր նաև զորահանդես ենք անելու Հանրապետության հրապարակում, վստահ լինելով, որ դա տարածաշրջանային լարվածություն չի առաջացնելու, որովհետև եւ մեր միջավայրը եւ մեր տարածաշրջանի երկրները եւ միջազգային հանրությունը ընդունում են, որ դա մեր լեգիտիմ իրավունքն է, բանակ ունենալ, զարգացնել բանակը, այնքան զարգացնել, որ անվտանգության ապահովման նախորդ թվարկած երաշխիքները, եթե հանկարծ չաշխատեն, մենք վստահ լինենք, որ ունենք բավարար պաշտպանունակ բանակ, որ մեր երկիրը կպաշտպանի ցանկացած ոտնձգությունից։ Եվ այն ինչ որ դուք կտեսնեք այսի 28-ին, դա ընդամենը սկիզբն է, բայց հիշեք ժողովուրդ, հիշեք։ Մենք մեր միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս նպատակ չունենք ու չպետք է ունենանք երբեք։ Հակառակ դեպքում այդ ամեն ինչը կպտտվի մեր դեմ։ Իհարկե անվտանգության ապահովման ոլորտում մեր նախընտրական ծրագիրը անդրադարձել է, ես հասկանում եմ, որ այսօր երևի չկարողանամ ավարտել, վաղ կշարունակենք կամ գուցե նաև որովհետև աշխատանքային գրաֆիկում միջոցառումներ կան նախատեսված, որը չեմ կարող հետաձգել։ Մենք անդրադառնում ենք նաև անվտանգության այլ կոմպոնենտներին, մասնավորապես պարենային անվտանգություն։ Ճգնաժամային իրավիճակներում Հայաստանի Հանրապետությունը պետք է վիճակի լինի ապահովել իրեն անհրաժեշտ պարենը, ուստի ճգնաժամային իրավիճակներում անհրաժեշտ պարենի ցանկը կձևավորվի այնպես, որ հնարավոր լինի արտադրել, պահել, պահեստավորել եւ պահպանել Հայաստանի Հանրապետությունում առանց արտաքին կախվածությունների։ Այս էլ է շատ հետաքրքիր պատմություն։ Ես երբ որ քննարկումներ եմ իրականացնել հասկանալու համար, թե մեր պարենային անվտանգության հայեցակարգը ինչ կոմպոնենտներից է բաղկացած, ես զարմանքով արձանագրել եմ, որ պարենային անվտանգության մեր հայեցակարգի մեջ, ասենք սննդամթերքի մենյու է գրած, հսկայական մասը ներկրվող սննդամթերքն են։ Ես ասում եմ, բայց հարգելի գործընկերներ, եթե մենք խոսում ենք պարենային անվտանգության այս հայեցակարգի մասին, դա պետք է մեծ ճգնաժամային պայմաններում։ Եթե ճգնաժամը այդ նշանակում է մեծ հավանականությամբ մենք նաև ներկրման բարդություններ ունենք։ Հետևաբար ինչ իմաստ ունի
մեր պարենային անվտանգության հայեցակարգը կառուցել ներկրվող սննդամթերքի տրամաբանության վրա։ Պարենային անվտանգության մենյուն 1000 ներողությունի համեմատության համար ռեստորանի մենյու չի, որ նստես ասես, էս եմ ուզում, էս չեմ ուզում, դա նշանակում է ճգնաժամ, եւ ճգնաժամի պայմաններում դու պետքա բնակչության համար առողջ, նորմալ կալորիականություն ապահովես առանց արտաքին կախվածության։ Եվ մենք սկսել ենք եւ ամբողջ հայեցակարգը փոխում ենք այս տրամաբանության մեջ, որ պարենային անվտանգության հայեցակարգը պետքա հիմնված լինի այն սննդամթերքի վրա, որը մենք տեղում ի վիճակի ենք արտադրել։ Մի օրինակ բերեմ։ Ասենք մսի պարագայում, խոզի միս, թե ոչխարի կամ տավարի միս, պարենային անվտանգության տրամաբանությամբ։ Հիմա մեր պարենային անվտանգության հայեցակարգում ներառված է նաև խոզի միսը։ Ըստ պրոբլեմն ինչ է։ Պրոբլեմն նա, որ խոզի միս արտադրելու համար մենք առայժմ չունենք կերի բավարար արտադրություն։ Այսինքն եթե մենք ճգնաժամի պայմաններում չենք կարողանալու կեր ներկրենք, ինչի ենք հայեցակարգում խոզի միսը գրում, կամ գրում այնքան շատ, որը կարա ճգնաժամ առաջացնի։ Իսկ օրինակ ոչխարի միս արտադրելու համար մենք ոչ մի բան ներկրելու կարիք չունենք, պետք է ուղղակի արտադրենք, որովհետև միլիոն եւ ավել հեկտարներով արոտավայրեր ունենք, որտեղ կարող ենք բան անել։ Երկրորդը գլխականակը զարգացնել, նույնը վերաբերվում է խոշոր եղջերավոր անասունին։ Հաջորդը, եթե ճգնաժամ է, այնպիսի ճգնաժամ է, մենք պետք է շեշտը դնենք այնպիսի պայմանների վրա, որ այդ ճգնաժամը կարող է նաև էլեկտրաէներգիայի եւ այլն հետ կապված խնդիր ծագի։ Եվ մենք պետք է կենթանի վիճակում պահենք այդ պոտենցիալ սննդամթերքը, որովհետև օրինակ որոշակի իրավիճակներում փչանալու եւ այլնի խնդիր չլինի, չնայած հիմա երբ որ արևային էլեկտրաէներգիան զարգանում է, այս խնդիրն էլ է։ Դրա համար եմ ասում, նաեւ մեր ռազմավարությունները պետք է իրադրության փոփոխության հետ փոխվեն։ Էլ եմ ասում, խոսքը պարենային անվտանգության հայեցակարգի մասին է, որը երկրները ունենում են այն դեպքերի համար, եթե ինչ որ ճգնաժամ, սուր խորը ճգնաժամ կա, եւ մենք այս վերանայում ենք եւ վերանայում ավարտելու ենք այն տրամաբանությամբ, որ այստեղ մեզ պետք կլինի միայն այնպիսի արտադրատեսակներ, որոնք արտադրում են սննդամթերք, որոնք Հայաստանում արտադրելու հնարավորություն կա։ Հաջորդը էներգետիկ անվտանգություն։ Վերականգնվող էներգետիկայի զարգացումը Հայաստանի Հանրապետության համար ստեղծել է էներգետիկ անվտանգության մակարդակը բարձրացնելու եւ ի վերջո էներգետիկ ինքնաբավ երկիր դառնալու բացառիկ հնարավորություն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորած կառավարությունը եւ խորհրդանական մեծամասնությունը գնալու են այս ճանապարհով։ Արևի, քամու էներգետիկայի, կենսագազի, կանաչ ջրածնի արտադրության տեխնոլոգիաների զարգացումը, ինչպես նաև կուտակիչ կայանների զարգացումը կլինեն առաջնահերթություն, կշարունակվեն նաև նոր ատոմակայանի ստեղծման ուղղված աշխատանքները։ Կարծում եմ, այստեղ շատ լրացուցիչ մեկնաբանություն չունեմ։ Ուրեմն հաջորդ գլուխը, որը շատ կարևոր գլուխ է, կոչվում է ներքին անվտանգություն։ Մենք խոսեցինք արտաքին անվտանգության ապահովման մասին, բայց հաջորդ գլուխը ներքին անվտանգության ապահովման մասին է, բայց ես երևի թե ավելի ճիշտ կլինի, քանի որ ծավալուն է ներքին անվտանգության հատվածը, ճիշտ կլինի այսօրվա ներկայացումը այս պահին ընդհատեմ, որովհետև մենք արդեն շուրջ 2 ժամ եթերում ենք, մոտ 2 ժամ, դեռ 2 ժամը չի լրացել, բայց եթերում ենք, բայց նաև աշխատանքային այլ գրաֆիկ միջոցառումներ գոյություն ունեն, սիրելի քաղաքացիներ, սիրելի ժողովուրդ, շնորհակալ եմ, որ այս ընթացքում հետևում եք, բայց ես վաղը նույն ժամին կշարունակեմ, նույն մի քիչ պլյուս մինուս ժամերը, կշարունակեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի ներկայացումը, որպեսզի դուք առավել ամբողջական պատկերացում ունենաք, իհարկե դեռ առաջիկայում նախընտրական քարոզարշավն է եւ անընդհատ խոսելու ենք այս թեմաներով, բայց մեկ ամբողջական
այսպիսի ներկայացումը կարծում եմ շատ էական եւ կարեւոր է եւ ելի ուզում եմ ասել, որ այս պահին ես ընդհատում եմ, մենք քննարկեցինք եւ հասանք ներքին անվտանգություն բաժնին եւ վաղը ես մեր զրույցը կշարունակեմ ներքին անվտանգության բաժնի ներկայացումով։ Շնորհակալություն, այսօր այսքանը, սիրում եմ բոլորիդ եւ լավ օր եմ մաղթում։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։